Բարևներ ձեզ, շատ ողջույններ։ Ένα λεπτό. Բարևներ ձեզ, շնորհակալ եմ, որ միանում եք, նախորոք ասեմ, որ տենց չեմ քնել առհասարակ, նենց որ եթե ինչ-որ պահ էներգիաս մի քիչ ուրիշ ձև թվա, ներողություն եմ խնդրում, կամ կարող է այսպես ավելի շուտ բանանեմ, անջատեմ, ուղղակի չեմ կարողանում քնել, լինում այդպես։ Ստեփանակերտը տեսակ գտնվում է ռմբակոծության ներքո այս պահին, ես տեսա Ստեփանակերտից նաև լուրեր, որ պատասխան հարվածը չեն ուշացրել մերոնք, բոլորս սենց մեր ուժն ու կորովը ու աղոթքի խոսքն ենք հղում բոլոր առաջնագծում գտնվող մեր իրական մարտիկներին, մեր հրամանատարներին, մեր սպաներին, մեր փոխգնդապետ, բոլորին Շնորհակալություն հայտնում իրենց ուղղակի դժվարագույն քաղաքական պայմաններում, աշխարհաքաղաքական պայմաններում իրենց պարտքը կատարելու համար, ամեն ջանք եւ եռանդ ներդնում հանուն հաղթանակի, ամեն մեկս մեր տեղում։ Ես կփորձեմ այսպես բնականաբար այս երկու աթոռների մեծ խնդրին անդրադառնալ, որը շատ մեծ մտահոգությունների տեղիք է տալիս, որովհետև կարծես 387 թիվը նորից տեսնենք, առաջին բաժանումը Հայաստանի, արևմուտքի և արևելքի միջև, մի քանի անգամ վերընթերցեցի Արայիկ Հարությունյանի նամակը Արցախի Հանրապետության նախագահի և գտնում եմ, որ դա մեր ընդհանուր արցախցի ղեկավարության ուղղակի խնդրանքն է Ռուսաստանի իշխանությանը, որպեսզի Արցախին հասնեն օգնության, որքան օրը երկարեց և մենք լուրեր էինք սպասում, տեսանք մանիպուլացիաները մեդիա դաշտում, սորոսական մեդիա միջոցների, սորոսական պատգամավորի ենթակայության տակ գտնվող սորոսական մամլո միջոցում Ազգային անվտանգության ծառայությունը զավթած և ներկայումս իբրև թե պաշտոնազուրկ երկու կենդանիների կողմից Թուրքիայի հետ բանակցելու պատրաստակամություն հայտնող այդ հայտարարությունները, հետո Ինտերֆաքսին տված հարցազրույցը Նիկոլի, որտեղ Թուրքիայի մասին փափուկ հայտարարություններ են անում, ուղղակի անտանելի է դա կարդալը, և որքան այդ հայտարարությունները ես կարդացի, այնքան ես վստահ եղա, որ Արցախի Հանրապետությունը, որը իսկապես Թուրքի ուղղակի զարկի տակ է գտնվում, ուղղակի հարձակման տակ է գտնվում, ուղղակի կրակի մեջ է գտնվում, իր իսկ նախաձեռնությամբ, իր իսկ ազնիվ սրտով ու անկեղծ խոսքով դիմել է Ռուսաստանի Դաշնությանը, ակնարկում է, ուրեմն սկսում է նամակը մեծարգո Վլադիմիր Վլադիմիրը, ակնարկում է Արցախ-Ռուսաստան առնչությունները, դարերի պատմություն ունեն, այդ դարերի պատմությանն է անդրադառնում, նշանավորում է համատեղ ջանքերը, նշում է հոգևոր, մշակութային, տնտեսական կարևոր կապերը Արցախի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության միջև, պատմական ողջ դիսկուրսը այն բոլոր հերոսներին, որ Արցախը տվել է համատեղ Ռուսաստանի Դաշնության հետ խորհրդային միության տարիներին, դրանից առաջ, դրանից հետո համատեղ կերտած պատմության ընթացքում և անդրադառնում է Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածություններին 94 թվականի և կարևորում է ուրեմն այսպես կցանկանայի հատուկ շեշտել, հուսամ դեմ չեք, որ կարդամ, ես շատ այսպես մի քանի անգամ վերընթերցել եմ, որովհետև շատ կարևոր էին այս տողերը, իմ միակ ափսոսանքը, որ այս խոսքերը, այս ուղերձները մենք պետք է ոչ միայն լսեինք Արցախի նախընտրական արշավից առաջ,
որ ինքս ուղակի եփվում էի, որովհետև ես տեսնում էի չափազանց վտանգավոր Սորոսական եւ Թավշյա զառազայի ներգրավումը նախընտրական արշավում ես տեսնում էի դեղին մամլո ոճի միջամտություններ Արցախյան նախընտրականներում եւ շատ դեմ էի այդ ամենին եւ ոչ թե որ ես դեմ եմ որ մենք լինենք անկախ եւ զորեղ եւ այլն, այլ ուղակի տեսնելով գեոքաղաքական ռեալ իրադարձությունների ծիրը տարածաշրջանում ես տեսնում էի որ այդ սիրիական զառազան թուրքական ծրագրով իսկապես անթակույց ձևով շարժվում է դեպի մեր ամենաանառիկ բերդի մեր Արցախի մատույցներ եւ մեծ ցավով էի տեսնում որ այդ գործընթացին մասնակցում են ներսից դռներ բացողներ եւ ես կմնամ այս գծին իմ գնահատականին հավատարիմ ես իմ կարծիքը ոչ մեկի չեմ պարտադրում ուղղակի կտեսնեք որ պատմությունը ամեն ինչ իր տեղը կդնի ցավոք սրտի եւ մենք կտեսնենք որ մենք ունեցել ենք շատ կարճատես շատ էյֆորիայի մեջ ընկած աններելիորեն քաղաքական գիծ Թավշյա Հայաստանից, որը որի նույնիսկ մի կաթիլ ներհոսքը Արցախ այսպիսի ծավալի մեծ վնասներ է հասցրել, որտեղ այդ մեկ կաթիլը հետո դարձավ մի ամբողջ աղետալի ջրհեղեղ, որի դեմ մարտնչում են մեր քաջարի մարտիկները։ Ուրեմն նա նշում է, կցանկանայի հատուկ շեշտել, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բոլոր փուլերում Ռուսաստանի Դաշնությունն իրացրել է միջազգային իրավունքով սահմանված ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման եւ հակամարտությունների խաղաղ կարգավորման սկզբունքի օգտին ունեցած գործելակերպը։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում Ռուսաստանի Դաշնությունը հանդես է գալիս թե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում եւ թե առանձին դերակատարությամբ, սա շատ կարեւոր է։ Արցախի հանրապետությունը բարձր է գնահատում Ռուսաստանի միջնորդական ջանքերը, ակտիվ դերակատարությունը եւ որոշիչ առաքելությունը հակամարտության կարգավորման բոլոր փուլերում։ Հատկապես 94 թվականի հրադադարի եռակողմ համաձայնագրի ձեռքբերման գործում։ Ռուսաստանի Դաշնությունը որոշիչ դերակատարությամբ հանդես եկավ նաեւ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության սրման հերթական փուլում 2016 թվականի ապրիլի 5-ին Ռուսաստանի միջնորդությամբ։ Սա էլ շատ ուշացած հայտարարություն է Ստեփանակերտի կողմից, ինչու եմ ասում ուշացած, որովհետև եթե սա լիներ, ուրեմն ցանկացած Արցախյան նախագահի կարևոր չիբոր անձը, ես գտնում եմ, որ սա ռազմավարական առումով ամենակարևոր սկզբունքային կետն է, որտեղից պետք է ուղղորդված լինեն Արցախի հանրապետության եւ նաեւ Հայաստանի հանրապետության եւ բնականաբար նաեւ Սփյուռքի բոլոր գործողությունները, որը մենք չենք տեսել 2.5 տարի Հայաստանի դեպքում եւ Արցախի հանրապետությունում շատ դժվարացած նախ եւ առաջ որքանով որ Բակո Սահակյանն դեռևս նախագահ այդ բարդությունները պարտադրվում եւ ստեղծվում են արհեստականորեն հայկական Թավշյա իշխանությունների կողմից հետագայում նախագահական ընտրություններից հետո ուղղակի Թավշյա տեղումներ էին արևմուտքի եւ Ռուսաստանի միջև զեղումներ եւ այլն այնպես որ այդ շրջանակներում ուղղակի աններելի մասշտաբով մանիպուլացվեց ապրիլյանի հաղթանակի գործոնը, ապրիլյանի հաղթանակին իրենց մեծ ներդրում ունեցած գեներալների անցած ճանապարհի գործոնը, նրանց նկրտումների գործոնը, նրանց հեղինակության դեմ հարձակումներ էին կատարվել եւ կատարվում եւ նույնիսկ պատերազմի առաջին օրերին շարունակվեցին իրականացվել Թավշյա իշխանությունների կողմից, ինչը աններելի էր։ Добрый вечер. Եվ ուղղակի դրա այդ ամենի կուլմինացիան Վարան Պողոսյանի հայտարարությունն էր, որ իբրև թե ապրիլյանի ժամանակ Ստեփանակերտի երկինքը պաշտպանված չէր, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ վերջապես դրվում է, այսինքն Հայաստանի Հանրապետության Թավշյա իշխանության օրակարգից պարտադրվում էին հայտարարություններ եւ վարվելակերպ Արցախյան իշխանությունների վրա, ինչը աններելի է։ Ես գտնում եմ, որ հանուն թե Արցախի Հանրապետության եւ թե Հայաստանի Հանրապետության անվտանգության պահպանման պետք է միշտ գործուն լիներ հակառակ համակարգը։ Արցախի Հանրապետությունը լինելով թուրք-ազերիական կենթանիների հետ, անասունների հետ առաջնագծում, նա պետք է ներկայացնի անվտանգային ռազմավարության ողջ ծրագիրը, որին պետք է համահունչ աշխատի Հայաստանի Հանրապետությունը։ Դա պետք է լինի ամբողջովին ներդաշնակ գործող ռազմական դաշինքի համաձայնագրի պայմաններում
ինչի կնքում թավշյա իշխանությունները երկարաձգեցին, հետաձգեցին, ոչնչացրեցին եւ բազում մանիպուլյացիաներ իրականացրեցին, որոնք ուղղակի չենք հասցնի այդ ամեն ինչը թվարկել, լայվը չի վերջանա։ Այնպես որ ուշացած այս հայտարարությունը nevertheless իր այսպես ունի շատ ուշացած այսպես ես չեմ կարողանում ցենց դրանից այն կողմ չեմ կարողանում ուղակի Մոսկվայում ձեռք բերվեց պայմանավորվածություն ռազմական գործողությունները դադարեցնելու եւ հրադադարը վերականգնելու մասին համաձայն 94 թվականի հրադադարի հաստատման համաձայնագրի Բարձր են գնահատում Ռուսաստանի Դաշնության եւ անձամբ ձեր դիվանագիտական գործունեություններն ուղղված Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված ագրեսիան եւ լայնածավալ պատերազմը կանգնեցնելուն։ Ուզում եմ նաեւ ձեզ տեղեկացնել, որ Արցախի հանրապետությունում ողջ հայության շրջանում մեծ արձագանք են ստացել Վալդայ ակումբում ձեր ելույթում հնչած օբյեկտիվ գնահատականները ստեղծված իրավիճակի մասին։ Դուք նշել եք ձեր ելույթում Այս հակամարտությունը սկսվեց ոչ թե որպես միջպետական հակամարտություն ու տարածքների համար պայքար, այն սկսվեց էթնիկ դիմակայությունից։ Ցավոք, սա փաստ է Սումգայիթում, ապա Լեռնային Ղարաբաղում հայ ժողովրդի դեմ դաժան հանցագործություններ են իրագործվել, եւ այս ամենը մենք պետք է հանրագումարում հաշվի առնենք։ Դժբախտաբար այս ցեղասպան քաղաքականությունն Ադրբեջանը շարունակում է առ այսօր։ Մեծարգո Վլադիմիր Վլադիմիրի Ես գտնում պետք է Վլադիմիր Վլադիմիրովիչ Դուք այն անհատականությունը եւ պետության ղեկավարն եք, ով ունի հսկայական հեղինակություն աշխարհում եւ մեր տարածաշրջանում։ Հաշվի առնելով այդ ամենը, խնդրում ենք ձեզ գործադրել բոլոր հնարավոր ջանքերն Ադրբեջանը-Ղարաբաղյան հակամարտության գոտում, պատերազմի դադարեցման եւ քաղաքական գործընթացների վերսկսման ուղղությամբ։ Խորին հարգանքով Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյան Ես շատ եմ հարգում այս հայտարարությունը, ես հարգում եմ այն ներուժը, որը պահանջված է եղել այս հայտարարությունը կատարելու համար։ Բարի երեկո բոլորիդ։ Կրկնում եմ, ես առհասարակ չեմ քնել երեկվանից, այնպես որ ինչ որ պահ եթե զգամ, որ հոգնածությունը այսպես ինձ վրա երթի է ենթարկում, ես միգուցե կարճ այսպես կընդհատեմ ու տենց կգնամ քնելու երևի, ինչի համար ներողություն եմ խնդրում նախորոք, որովհետև լրահոսը Չեր դադարում ամբողջ մերձավոր արևելքում շատ ինտենսիվ փոփոխություններ են կատարվում, ես գտնում եմ, որ դեռևս Պարսից ծոցում հոկտեմբերյան անակնկալ այսպես կոչված ամերիկյան նախընտրական արշավներին շատ հատուկ այս տրանզիցիոն երևույթը ընդ որում որքան որ մեծ է այդ ներքաղաքական կրիզիսը այնքան ավելի մեծ է նման Ուրեմն surprise նման անակնկալի հավանականությունը առավել եւս մեկ այլ երկրում, այսինքն մեկ այլ երկրում պատերազմական գործողությունների օրակարգով ես այդ դեպքում տեսնում եմ իսկապես Իրան-Իսրայել բախման շատ մեծ վտանգ, շատ մեծ հավանականություն, ես չեմ գտնում, որ այդ կուլիսային բանակցությունները, որոնք բնականաբար վարվել են Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչների ԱՄՆ-ի ներկայացուցիչների միջև տարբեր հատվածներում Մերձավոր Արևելքի դա կարող է լինի Լիբանանը, կարող է լինի Հորդանանը, չեմ կարծում, որ դրանք այսպես ասած խաղաղության երաշխիք են, ինչպես նաև այսօր վերջապես ինչպես որ երկու շաբաթ առաջ էի նկարագրել, հաջողվեց ԱՄՆ-ի Ամերիկայի Միացյալ Նահանգներին ու Տրամպի վարչակազմին հերթական Իսլամական աշխարհի ներկայացուցիչ երկրին ստրատեգիական առումով շատ կարևոր Իրանի դեմ հարձակում կատարելու դեպքում եւ Իսրայելի միջև համաձայնագիր խաղաղության կնքել, դրանք կոչվում են the Abraham Accords, Աբրահամի համաձայնություններ, այսպես կոչված Իսրայելի հուդայական պետության եւ սուննիտական աշխարհի, սուննիտական արաբական աշխարհի միջև այս դեպքում Սուդանն է, այսօր հայտարարվեց, ես ակնկալում եմ, որ առնվազն այս շաբաթվա մեջ Եկող շաբաթվա ընթացքում կհայտարարվի եւս մի նոր նման համաձայնություն, դա կլինի Քաթարը, որին կհաջորդի Քուվեյթը, Քուվեյթը այս դեպքում այդքան ռազմավարական առումով կարևոր չի, որքան Քաթարը նշանակալից չի, որքան Քաթարը եւ Սուդանը, այս երկուսը կստեղծեն այսպես կոչված զամկնտի կրուկ, որով Պարսից ծոցում զետեղված արաբական թագավորությունները, երկրները Իսրայելի հետ համաձայնեցնելով ռազմաքաղաքական իրենց առաջնահերթությունները կարողանան այն պլացդարմը հանդիսանալ ցանկացած հարձակման դեպքում, որը նախ եւ առաջ կիրականացվի Իրանի շահերը ներկայացնող պրոքսիների դեմ զետեղված Եմենում, Իրաքում, Սիրիայում եւ Լիբանանում
անպայմանորեն նպատակ ունենալով ի վերջո բերել եւ այդ հարվածները մոտեցնել բուն Իրանի սահմանին, անցնել այդ սահմանը, թիրախավորել ուղակի Իրանի տարածքը, ինչով եւ բացատրված է Նետանյահուի վերջին այցը, որը կոչվում է shopping visit, առևտրային shopping visit, shopping-ի գնացել զենքերի հետևից, այն տեսակի զենքերի, որոնք կարող են շատ խորը բունկերային պայմաններում գործող իրանական միջուկային զարգացման ծրագրերի տեղանքները խոցելի դարձնել, դրանց հսկայական վնասներ պատճառել։ Ես դες ներկայացրել էի, որ այս առումով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկումները անվտանգության խորհրդի մշտական անդամների միջև բերեցին այնպիսի մի հատույթի, ըստ որի Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաև Չինաստանի, Իրանի առաջադրած այդպիսի Պարսից ծոցի անվտանգության պակտը, որով արդարացնում են Իսրայել-արաբական աշխարհի երկրներ այս համաձայնությունները ԱՄՆ, իր մեջ ներգրավի նաև Իրանին, դրանով իսկ իսկապես երաշխիք տալով անվտանգության ամբողջ տարածաշրջանի համար, ԱՄՆ հրաժարվեց դրանից, Իրանը չի կազմելու նման մաս, ընդհակառակը ԱՄՆ-ի ներկայացուցիչը կատարեց շատ պատերազմաշունչ հայտարարություն Իրանի հանդեպ բավականին ագրեսիվ, ինչից հետո Իրանի Իսլամական Հանրապետությունից պաշտպանության նախարարի մակարդակով հնչեցին հայտարարություններ, որ իրենք պատրաստվում են նախ եւ առաջ ոչ թե զենքեր գնել, այլ իրենք այս ընթացքում կարողացել են միջին հեռահար հրթիռների համակարգեր զարգացնել, դրանք են վաճառելու, նկատի ունեն իրենց պրոքսիներին եւ մի քանի այլ երկրների, որովհետեւ այսպես կոչվում կոպիտ ասած Իրանի Իսլամական Հանրապետության ձեռքը զենք չկա, ինքը կարող է այդ զենքը տա ինչ-որ մեկին, որը դիմաց տանա այնպիսի մի զենք, որից ինքը չունի, ասենք Հյուսիսային Կորեայի հետ։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Չինաստանի հետ եւ այլն, Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն մի քանի այդպիսի չինական ընկերությունների սանկցիավորել է, բայց ոնց ասեմ, Ռուսաստանի Դաշնության ու Չինաստանին ու Իրանին այնքան սանկցիաներ են հագցրել, որ դա մի տեսակ երկսայր սուր է աշխատել հենց ԱՄՆ-ի գեոքաղաքական շահերի դեմ, ըստ որի դոլարային էկոնոմիկայից հեռացած եւ իրար հետ ավելի կուռ աշխատող Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան եւ Իրանը կարողանում են իրենց տնտեսական առանձին գոտին ստեղծելով իսկապես իրականանալի դարձնել նման ռազմական գործարքները եւ ուրեմն այս նախադրյալներն են, որոնց հիման վրա ես տեսնում եմ, որ իսկապես կա այդ հոկտեմբերի անակնկալ սպասվող ռազմական գործողությունների ինչ-ինչ ծրագիր, որը շատ ակտիվորեն Իսրայելը եւ ԱՄՆ ցանկանում են իրագործել, Սաուդական Արաբիան, Էմիրատները անմասն չեն մնալու այս դեպքում, ինչի դեպքում շատ է ուրեմն վտանգավոր դառնում ամբողջ տարածաշրջանի համար Թուրքիայի գործոնը, որովհետեւ այնտեղ որտեղ Իրանը չի գտնվում տարածաշրջանային որևէ ռազմական դաշինքում, արաբական պետությունները Իսրայելի հետ գտնվում են մեկ միացյալ ռազմական դաշինքում, ստացվում է Թուրքիա, որը ՆԱՏՕ-ի անդամ է եւ ունի շատ մեծ միսիա այս Իրանի դեմ հարձակման ծրագրի առումով, ոչ թե որ ինքը ուղղակիորեն ներգրաված է լինելու դրանում, այլ Իրանին խոցելու հիմնական նպատակը ի վերջո Չինաստան հասնելն է, Ռուսաստանին հարավ-արևելքից շատ մեծ վնասներ հասցնելն է, խորքային ձևով Ույգուրիա թափանցելն է, բնականաբար Թուրքիայի միջոցով, այդ իսկ պատճառով էլ Թուրքիայի իրականացրած վարձկանների ծրագրերը բավականին ակտիվ ձևով են ընթանում եւ որևէ սանկցիավորման եւ որևէ պատժամիջոցների չեն ենթարկվում եւ կարող եմ ասել, որ այդ նախապատրաստվող դեպի Կենտրոնական Ասիա ձգվող այդ ծրագիրը, որի հիմնական նպատակը այս շաբաթ ԱՄՆ-ի ՆԱՏՕ-ի ներկայացուցչուհու հայտարարությամբ թիվ 1 ստրատեգիական թիրախը ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի համար, ՆԱՏՕ-ի ցանկացած պետության համար, դա Չինաստանի, Ռուսաստանի, Իրանի միջև համաձայնեցված Road and Belt Initiative-ն է, հիմնականում Չինաստանի կողմից հովանավորված մետաքսիա ճանապարհի ենթակառուցվածքային ողջ համալիր կառույցն է, որը ուղղակի Ամերիկայի Միացյալ Նահանգների թիվ 1 թշնամին է, ընդ որում ինչպիսի ռազմական դաշինք, որ արաբական պետությունների ներգրավմամբ է ԱՄՆ ստեղծել Մերձավոր Արևելքում, Մեծ Մերձավոր Արևելքում, համանման մեկն էլ նա ստեղծում է հարավ-արևելյան Ասիայում,
շատ հետաքրքիր անվտանգության պաշտպանության նոր մեխանիզմներ եւ համակարգեր են մշակում Ավստրալիան, նույնիսկ Նոր Զելանդիան, ինչ որ չափով Ճապոնիան եւ նաեւ Հարավային Կորեան, որոնք իրենց ուրույն դերն են խաղալու այդ ուրեմն իրենց տեսանկյունից արևմուտքից եկող Թուրքիայի պան-թուրքիստական նեոսմանյան այս գաղափարախոսության տակ խոցելի դարձնող Չինաստանը խոցելի դարձնող այս արշավանքը, որպեսի իրանք էլ այդ արևելքից հեռավոր արևելքից այդտեղից միանան։ Դա է նպատակը, այսինքն ամբողջ ռազմական ծրագիր այդպիսին է ու ինքը չի փոխվելու նրանից, թե դեմոկրատները կլինեն իշխանության, թե հանրապետականները կլինեն իշխանության, սա ազգային անվտանգության ազգային շահերի ռազմավարական մեծ ծրագիր է, որտեղ դեմոկրատները, հանրապետականները միմիայն կարող են տարբերվել իրենց մեթոդաբանությամբ եւ հիմնականում մրցավազքը երկուսի միջև կայանում է նրանում, որ ով որ կիշխի այդ պատերազմական գործողությունների ժամանակ, նա էլ նրան հովանավորող կորպորացիաներն էլ եւ տրանսնացիոնալ կորպորացիաներն էլ եւ կքաղեն մաքսիմալ շահը այդ ռազմական գործողություններից, այնպես որ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան պատկերացնում ենք, այնպես որ ձեր բոլորի տարակուսանքները, որ ես շատ մեծ ցավով էի կիսում 2 տարի, ես մենակ չէի կիսում, ոչ մեկը դիմեց չէր կիսում 2 տարի, մենակ էի գորգորում, Թուրքիայի այս գործոնը ՆԱՏՕ-ի ամենակենսական արտերիան է։ Թուրքիայի պանթուրանիզմը տարածող գործոնը ՆԱՏՕ-ի թիվ 1 գրավականն է։ Առանց այս ուժի ՆԱՏՕ-ն չի կարողանալու իրականացնել իր արժև դրած ռազմական խնդրի այդ թիրախի ոչնչացման ծրագիրը։ Ինքը չի կարող մետաքսիա ճանապարհի ոչնչացումը կատարել։ Դու պատկերացրեք Չինաստանը եւ այլ երկրներ, այնտեղ Շանղայի համագործակցության խորհուրդը Ռուսաստանի ԵԱՏՄ-ն կազմակերպած Իրան, Ռուսաստան, Չինաստան եւ այս երանգյունի մեջ ներգրաված տարբեր պետությունները, տարբեր ֆինանսական նախաձեռնությունները, ֆինանսատնտեսական տարբեր նախաձեռնությունները, նավթագազային ենթակառուցվածքներ, ռազմաարդյունաբերական սեգմենտը, տնտեսական սեգմենտը, բանկային սեգմենտը եւ այլն տարիների ընթացքում, 15 տարիների ընթացքում, իսկ առավել ակտիվորեն Պուտինի Մյունխենյան ճառից հետո հսկայական ներդրումներ են եղել, հսկայական ենթակառուցվածքներ, համակարգեր են կառուցվել, որոնք պետքա ոչնչացվեն, որպեսի արևմուտքը իր գերիշխող ուժը դնի այսպես կոչված էսմիծայրից գալով, արևելքից գալով, արևմուտք արևելքի տեսանկյունից գալով եւ այնտեղ արևելքից եկող Հնդկաստան, Ավստրալիայի միջոցով գա ու հակնի Չինաստանը հարավից, Ռուսաստանի Դաշնությունը հարավից թուլացնի։ Այսինքն այս հրոսակները ու շատ հնարավոր է, որ գիտեք ինչ, այդ Լիբիայի, Սիրիայի այս ճակատները կփակվեն, իրանք բաց կմնան այնքանով, որքանով դեռևս կարիք կա այս վարձկանների եւ նավթագազային եւ այլ եկամտաբեր կենսական ենթակառուցվածքների իշխելու խնդրով, այսինքն օրինակ ԱՄՆ-ի արժեվ դրված խնդիրը Սիրիայում այնքան իսկապես Ասադի ռեժիմի փոփոխությունը չէ, կամ այնտեղ հաղթանակ արձանագրելը չէ, դրոշ բարձրացնելը չէ, նույն բանը Իրաքի մասին, Լիբիայի մասին կարող ենք ասել, որքանով որ իրենց հիմնական թիրախը Սիրիայի հյուսիս-արևելքում զետեղված նավթագազային պաշարների, ջրի պաշարների, ինչպես նաև այդ ամբողջ մայրուղին, որը միջերկրական ծովից կապում է Սիրիան, գալիս հասնում է Իրաքով, այնտեղ մտնում է Իրան, այսինքն այս սաղ ենթակառուցվածքները իր տնօրինության տակ ունենալն է, որպեսի ռեսուրսը այնտեղից օգտագործելով, անընդհատ օգտագործելով, ինքը ծախսի ստեղծի այս նատոյական բանակը, որի ոչ պաշտոնական թևը կլինի մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ առաջ քայլող այդ պանթուրանիզմի հրոսակները, որպեսի դրանք իրենց հերթին շարժվեն դեպի Չինաստան ու այնտեղ հակնեն ուйղուրների հետ։ Դրա համար այդ ուйղուրների շահերը պաշտպանող Չինաստանին, այսպես ասած Մեծ Բրիտանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Կանադան, Ավստրալիան մեղադրում են ուйղուրների սուննիտական, մուսուլմանական որպես համայնքի փոքրամասնության շահերը, իրավունքները ոտնահարելու մեջ, իրենց թույլ չեն տալիս, որ իրենք միանան Ղրղզստանի եւ Ղազախստանի իրենց եղբայրների հետ։ Այս ամեն ինչը ստեղծվում է, որպեսի այդ ամեն ինչը այսենց գան եւ միանան։ Հասկանում եք, այդ առումով մենք գտնվում ենք ուղղակի այդ հանգույցի մի փոքր հատվածում, ինչի համար եւ ես անընդհատ 2 տարի ասում եմ, որ մենք պետքա առհասարակ այդ բախումը, այս շարժը այնպես անենք, որ ինքը մեզ bypass անի։ Եվ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր կենսական նպատակը այդ առումով նույնն է։ Եվ տրամադրված ձևով ուղղակի մեզ բաժանել են
այդ մեր կենսական տարածքը մեր հետ կիսող երկրներից։ Ես ես խնդրում եմ Սմայլիկ ջղայնիկներին բանի տեղ մի դրեք, բոլորին report արեք, եթե իմ live-ը վերջանալուց հետո տեսնում եք չի ցույց տալիս, անպայման գնացեք այդ unblock-ի բանը սեղմեք, որ ես image-ը գտնվում եմ հարցակման տակ, Facebook-ը միշտ բացում եմ live-երը, Եվ ես գտնում եմ, որ այս հարցակումները նույնիսկ, ես ամբողջ ուսումնասիրում եմ, ամբողջ ինֆոդաշտը ինչպես է կազմակերպված, ինչպիսի, այսպես ասած, ոսկե որդի գաղափարախոսությամբ հիպնոսի տակ են գցել մեր քաղաքացիներին եւ այլն, ես այստեղ տեսնում եմ ավելի սարսափելի բան, ես նույնիսկ ոչ թե տեսնում եմ Ամերիկայի ձեռք կամ Ռուսաստանի ձեռք, ես այստեղ տեսնում եմ Թուրքիի հետ համագործակցության գնացած որոշակի ուժեր, ու ես բնականաբար ու ինպես մարդիկ ու ընդդիմախոսներ ու ընդդիմադիր ուժեր իրանց համար շատ անցանկալի ենք, որովհետև մենք թույլ չենք տալիս այդ իմ նշած առաջ խաղացումը, իրանց այդ արշավանքը իրականանա։ Մենք թույլ չենք տալիս, որ պանթուրանիզմը տարածվի։ Այսինքն ովքեր իմ էջը հարձակվում են, իմ էջի վրա, իրանք պանթուրքիզմի ծառաներ են։ Ու ես 2 տարի ասա կրկնել եմ ու ես կրկնելու եմ, որ այն վարչակազմը, որի կնիկը, առանց որևէ իրավունք ունենալու, առանց որևէ պաշտոնական դիրք ունենալու, պետության ռեսուրսը քաշելով իր տակ, նամակ է գրում մեզ ոչնչացմամբ սպառնացող պետության առաջին տիկիններին, ընդ որում պետություններ, որոնք բռնապետներ են, կլաններ են, կլանային համակարգը օֆշորիզացված, որոնք լծված գործում են պանթուրանիզմին ծառայելու համար, ես որ խնդրեմ իմ էջում կարակ չդնեք հղումներ, sorry, էլի, կոմենտներում կարակ չշեղվենք։ Ես միծինք չեմ անում, որ ստեղ ամեն մեկը գա ինչ-որ մի բան, please, ես խնդրում եմ, ես անում եմ գեոքաղաքական վերլուծություն, ես ուզում եմ, որ մենք սենց կարողանանք կոնցենտրացվենք մեր մտավոր ուժով, այս իրանց ստեղծած կեղծ էյֆորիաներից, կեղծ դուխով, չգիտեմ ինչ այս անասունություններով, իմ ազգին կուրացնում են, ու ես խոսալու եմ, նույնիսկ եթե ես վերջին մնացած մարդն եմ, այդ այս վերջին մնացած մարդ եղել են իմ նախատատի, նախապապի ընտանիքները մուշում, ովքեր թքել են Թուրքին հավատացող իրանց հայրենակիցների միամտության հավկուրության վրա։ Ու այս իմ խոսքի ազատությունն է, ու ոչ մեկ ինձ դրանից չի զրկելու։ Ոչ մի խուճուճ, ոչ մի ստերի կճուճ։ Թաղեմ ես քո ստերի կճուճն էլ, քո անտեր խուճուճներն էլ հետը, որի մազգին ես վիճակում ես բերել։ Ես երեք նայել եմ քեզ աջակցող էջերը, բացել հատիկ մտել եմ։ Ամերիկյան ծայրահեղ տելևանջելիկալների բոլոր մեթոդաբանությունը, ոսկե հորթի, այսինքն սատանայապաշտությունը, այսինքն բաբելոնա շինարարների ամբողջ կեղտը, քո էջերը քեզ պաշտպանողներն են։ Հայ քրիստոնեության, հայ հավատամքի, հայ ներուժի, նարեկացու ուժի, կոմիտասի ուժի, մեկ կաթիլ ապացույց չկա քո ոչ մի քեզ ու քո այդ պլասկաստոպ հիմար հիվանդ մարդուն աջակցող ոչ մի էջում։ Մեր գեներալները, մեր արցախցի այրերը, մեր հոգևորական վերնախավը եւ հատկապես այս օրերին Բարքև Սրբազանի ամբողջ ներուժը, այն Մովսեսնը, որը բարձրացել է լերը, որ բերի պատվիրանները, հայ ազգի, հայ կնահապետի, հայաշինարարության պատվիրանները, դու ու քո Ամերիկա վճար, ու քո թրքավճար, ու քո ամերիկամետ, ու քո թրքամետ ամբողը, այն հիպնոսացած դմդմփու վարդուշների վալոդների հավաքածունը, որը քեզնից սարքել է ոսկե հորդ քո մարդուց, ու իմ ազգին տարել է Բաբելոնի չար աստվածների հորերում իրանց առաջնեկ ծնված տղաներին կրակների մեջ գցելու այդ կեղծ, այսինքն սատանայապաշտության ճանապարհով դու ամենամեծ կեղծիքն ես հայոց պատմության մեջ, ու սա քեզ չի ներվելու, ու Արցախի հողը քեզ չի թողնելու դու իրան տրորես։ Ես չեմ թողնելու, որ այս թուրքական ասպատակությունը դու շուռ տաս հայրենասեր հայերի դեմ։ Ես վերջին կանգուն մնացած մարդը կլինեմ, որը կասի, որ հայը Բաբելոնի աշտարակաշինությանը չի մասնակցելու։ Եվ որ մետաքսյա ճանապարհը, որ տիեզերական ծիրկաթինի հայելային
վերարտադրումն է մեր մոլորակի վրա։ Եվ հանձին իր արևմտյան դարպասների ունի Արցախ հայրենիք եւ Հայաստան մայր հայրենիքը։ Ձեր բոլոր բաբելոնյան կեղեքիչներով 700 տարի մաշվելով կանգուն է եղել ու մնալու է։ Ու մնալու է իր պես, իր մտածելակերպը, իր հավատամքի արժեքային համակարգը կիսողների հետ։ Հավատարիմ, մենք պահելու ենք այդ դարպասները, որովհետև դրանք հենց Աստծո դարպասներն են այս մոլորակի վրա։ Եվ դա է իմ հայ քրիստոնյա ազգի առաքելությունը։ Այն, որ քեզ պաշտպանողները աղանդավորներ են, որոնք կամերաները միացնում ու առջև ընկնում են ինչ-որ սատանայական էքստազների մեջ, այդ նույնն է, որ Աստվածաշունչը կբացես ու կկարդաս, ոսկե հորտը պաշտողների, անասնական կրքերի, դմդմ հույերի պատկերը, նույնն եք, որևէ տարբերություն չկա, նույն անասնաֆերման եք, որևէ տարբերություն չկա։ Ու թե հայի զգացմունքային ուժով և թե հայի մտավոր ուժով, ես և իմ պեսները, մենք պահելու ենք մեր բաժին դարպասները, մենք կույր չենք ի մտոք, մենք կույր չենք ի հոգոց, մենք խուլ չենք և մենք քո համար խալի չենք, որ մեր վրա տրորես ու մեզ տանես դուրքի պայ սարքես, որ քո դեղին մամուլային անասունությունները, որ հժիում մարդդ գրել էր պատերազմի սկզբի օրերում, թե բա մենք Թուրքիայի հետ նստենք առանձին բանակցենք։ Ով է ձեզ թույլ տվել Թուրքիային դարձնես բանակցող կողմ, ինչի ես դարպասները բացել ներսից։ Ու այսօր այդ նույն ձևով ոնց որ այն ստահակը, որ 2.5 տարի ինֆորմացիա է տվել Ադրբեջանին, Թուրքիային ու Ամերիկային ու իր ստահակությունը, որ պաշտպանության նախարարությունից արտահոսք արել ու գաղտնի էմիսարությունը արել Ալիևների հետ։ Իբրև թե պաշտոնազուրկ ա եղել, հետո ինչ եղել է, ի պաշտոնե չի արել, յանեմ ինչ։ Հիմա էլ 240 աննասուն հայվան, որ ծյավկեքի պես, մոսկաների պես, Ռուսաստանի դեմ գիշերվա կեսից սկսեցին հաչալ, գնում են ու սորոսական հեռուստատեսությամբ սկսում են խոսալ, թե բա Հայաստանը նստի Թուրքի հետ բանակցի։ Սա էլ հենց արգելիներս, քրդական սցենարն է, որ ես այնքան եմ բացատրել, այնքան եմ նկարագրել, որ քրդերին ամերիկացիք ասում են, դու նստի Թուրքիայի հետ բանակցի, դու քո անկախության հարցը իր առջև դիր, դու քո հողերի հարցը դիր, այնտեղ որտեղ այդ տարածքները ես քեզ ասում եմ, որ այդ նավթի գազի ռեսուրսներից քեզ բաժին կհանեմ, դու հոգ մի արա, իմ ուղղորդությամբ համագործակցի Թուրքի հետ, դու կդառնաս հարուստ անկախ պետություն Քուրդիստան։ Քուրդը հավատում էր, այդ ձեր նման եթիմների պես մտնում էր լայվ, էշեշ դուս էր տալի, էլ Ասադի դեմ, էլ ռուսների դեմ, էլ Իրաքի դեմ, էլ չգիտեմ Սաուդական Արաբիայի դեմ, բոլորի դեմ, բարի երեկո ձեզ։ Խոսում էին, ձերները երկու խուրուշ ընկնում էր, այդ ամբողջ ապօրինի առևտուրը, որը Թուրքիան իրականացրել է ամերիկյան անվտանգության ուժերի, ընդ որում իրանք եկել էին նավթ ու գազը պաշտպանելու ու Տրամպը տենց էլ արտահայտում էր, ինքը ասում էր մենք գտնվում ենք այնտեղ, որպեսզի պաշտպանենք նավթային պաշարները յանամ թե իգիլից։ Իրականում իրանք այդ ամբողջ տրաֆիկը, այսինքն Սիրիայի ռեսուրսները ապօրինաբար վաճառում էին, ստացված գումարը բնականաբար իրացնում էր Էրդողանի փեսան, որը եւ հանդիսանում է ներկայումս ապօրինաբար բնականաբար Թուրքիայի ֆինանսների նախարարի պաշտոնը, լրիվ բռնապետական ընտանիք, մենակ իրանք խոսան, բան, այս մեր անասունների պես, նույն բանն է։ Իրանք իրացնում էին այդ պրոդուկտը, ինչով երկու կոպեկ գցում էին այս քրդանման այս էակների ձեռքը։ Սրանք դրա դիմաց իրանց գեներալներին էին հանձնում թուրքերին, սրանք դրա դիմաց հագնում էին ամերիկացիների բերած նոր համազգեստները, բացինկեքը, զենք մենք էին տենում, ամերիկյան պեչերիներ էին տենում, ամերիկյան սպառազինություն չոքերները թուլանում էր, հագնում էին բան, հելնում են յանում հենա անկախ պետություն են դառնալու, մեկ էլ հոп թուրքը մտնում էր։ Այս ամբողջ ընթացքում ռուսական ռազմաբազաներից գնում էին պատվիրակություններ, քուրդերին ասում էին ձեզ կոտորելու են, եկեք դուք միացեք հուշկ ու բանակ կազմեք, մենք ձեզ ինքնավարություն տանք, Սիրիայի կազմում այս զուլումը փակենք, այդ նավթ ու գազը մեկա ձեր ռեգիոնում են, ազատ առևտրային գոտի ստեղծենք Հյուսիսային Քուրդիստանի հետ, դուք նորմալ ապրեք։
Սրանք իբրև թե հասկանալով որ թուրքը գալիս է այս կողմեկում իբր թե համաձայնվում են ամերիկացին գալիս էր այտենց կոնֆետեր sense միա ցույց տալիս անկախություն փող Էսյանեյան ճանաչում բլա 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 չոքերները թուլանում էր պրազնիկ էին անում ցույց էին անում բան մերսի ամերիկացիների ինչի գիտեմ այս կողմեկում դե ռուսներն ասում են դե գնացեք գլուխներդ քորեք մերսի ամերիկացիներին հաշ չկա ախպեր ես հելա ես ինչ պետքա ռեսուրսը զվատնեմ քո վրա հենց ռուսը ոտը քաշում էր Թուրքը մտնում էր, քրդերին սպանում էր։ 4 հատ տենց օպերացիաներ է իրականացրել։ 4 այդպիսի օպերացիաներ է իրականացրել Թուրքիան 2016-ից ի վեր մինչև հիմա, բնաջնջել է հյուսիս-արևելքի, հյուսիս-արևմուտքի ողջ քուրդ ազգաբնակչությանը։ Չկա քուրդ ազգաբնակչություն, չկա քրդական հարց, չկա քրդական հարց, չկա քրդական անկախ պետության հարց։ Եվ հիմա Նույնիսկ Թուրքիան իր կատարած ծառայությունների դիմաց իրավունք է ստացել մտնի ու դրոններով հարձակվի Իրաքի Քուրդիստանի վրա։ Ու այդ բոլորը ներկայացնելով, որ բուն քրդական IS տարերը իրենցից ներկայացնում են Թուրքիայի կենսական շահերի դեմ մեծ սպառնալիք, ինչը իրավունք է տալիս լեգիտիմ հիմնավորում ընդ որում դա երկրորդված է ՆԱՏՕ-ի կողմից, այսինքն ՆԱՏՕ-ն չի դատապարտում քրդերի ցեղասպանությունը, տարհանումները, ոչ միայն քրդերի, եզդիներինն էլ, ալավիներինն էլ, արամեացիներինն էլ, խալդեացիներինն էլ եւ այլն եւ այլն։ Չի դատապարտում։ Հիմա անցել է Քրդիստանին խփելով, որովհետև այնտեղ էլ կան նավթի գազի ռեսուրսներ, որովհետև Թուրքիան պետքա դառնա նավթագազային մեծ մագնատ պետություն, որպեսզի իրականացնի Ամերիկայի սրտի երազանքը Իրանի վրով քայլելով, ոչ միայն Ամերիկայի, ՆԱՏՕ-ի, Բրիտանիայի հատկապես, բրիտանական գահի մուրազը, որ անցնի Իրանի վրով հասնի Չինաստան, սաղին խփի, Ռուսաստանին թուլացնի, էսանի, ենանի։ Ու դա կապ չունի։ Իրան կարող է Էրդողանից զզվեն, Էրդողանին հանեն ուրիշ մեկին դնեն։ Էրդողանը տենց մեկու մեջ այս 400-ներով կբզբզա, չգիտեմ ինչ կանի այս կոմենքում, ռազմավարությունը չի փոխվում։ Այսինքն դրված է ռազմական գործողությունների նպատակ հասնել Չինաստան, ուրեմն պետք է լինելու այս ամեն ինչը։ Ու տենց քրդերը այդ 4 անգամներն էլ դաշը կոտորվելու արանքը, այտենց հերոստակայաններ իրանք ունեն, ամերիկյան սպոնսորությամբ, այնտեղ բոլոր սիրիական կայանները, ռուսական կայանները, արգելված բան, մենակ մի ձև, մենակ պրո-ամերիկյան, պրո-թուրքական սերիալներ քրդերենով բասս բաներ էին։ Նայում էին, ոգևորվում էին, ու տենց ջարդվում էին, ու տենց կոտորվեցին։ Հիմա ես այսօր այս լակոտներին եմ նայում, թե բա Հայաստանը նստի Թուրքիայի հետ բանակցի։ Ռուսաստանն ով է որ։ Ես հասկանում եմ, որ այս զնակը, ոնց ասեմ, ամերիկյան ձեռագիրը Սիրիայից, այս այնքան եմ տեսել 2011 թվականից ի վեր։ Դրա համար սրտի ցավով եմ խոսում։ Որտեղ ինքը շատ ակնհայտ ֆորմուլա է, ինքը միշտ գործող ֆորմուլա է։ Եվ դա իրականացվում է։ Իհարկե ծրագրավորված է, հասկանում եք, իրանք ամբողջ ստավկան ծրագրավորել են հենց մեր վրա, մենք շատ փոքր ենք, Ադրբեջանը վաղուց իրանցն էր, Վրաստանն էլ էր վաղուց իրանցը, ու տեսեք, երկուսն էլ ինքնավարություն, անկախություն, ինքնորոշում աբսոլյուտ չունեն, դուք հասկանում եք, Ալիևը Էրդողանի փալասն է, իրա փալասն է, ինքը վեր է անգած ինչ որտեղ Անտալիայում, ինքը ինչ որ հայտարարություններ է անում, ու գնում մեռնում են, ու վարձկաններն են բերում։ Իրան այդքան էլ էական չի, որովհետև Ադրբեջանը ի տարբերություն ամբողջ Թավշի, այն Լարա Հորոնյանների են մնացածի, որ մենք ուզում ենք մեր ազերի ընկերների հետ այս կոմենքում, այնտեղ ոչ մեկ դեմոկրատիա չի պատրաստվում ստեղծի։ Այն պետքա պլացդարմը լինի Իրանի վրա հարված հասցնելու համար։ Դուք տեսել եք Իրանի ռեսուրսները, չափը, Իրանի պատրաստվածությունը պատերազմում դիմակայման համար, դուք տեսել եք դա։ Իրադեմ ինչ որ կա 4 կողմում իր այդ սահմանակից, դա պլացդարմը Իրանին խփելու համար։ Ու դա կալցոյի պես պետքա փակվի ու իրան ամբողջովին կտրի Չինաստանի հետ, որևէ ենթակառուցվածքային կապից, Ռուսաստանի Դաշնության հետ, որևէ ենթակառուցվածքային կապից։ Այսինքն այդ պանթուրանիստական այդ զբրոդը լցվելու է ու տարանջատի այս իրար հետ ռազմավարական առումով համագործակցող պետություններին։ Հասկանում եք, ժամանակին այս օսմանները այդ ձևով տարբաժանել են հունական, հունաբնակ, հայաբնակ, սերբաբնակ, այդ ամբողջ շրջանները, թուրքական բան է դա։
Կատարել են էլի արևմուտքի զակազով, որը ցանկանում էր այդ ուղղափառ բյուզանդական կայսրությունը փլեր, քանդեր եւ այլն եւ այլն։ Добрый вечер, Андрей Николаевич. Спасибо. Ուրեմն այս նույն ձևով իրանք ուզում են այս կալցոն փակեն ու իրանց համար կարևոր չի ոչ լեզգիները լինեն, ոչ թալիշները, ոչ հայերը, ոչ վրացիները, ոչ մեկ չի լինելու։ Մենք եթե նայեք այդ քարտեզները, դրեք ձեր առջև տեսեք Իրաքի չափը, տարածքը, ռեսուրսները, տեսեք Սիրիայի չափը, տարածքը, ռեսուրսները, տեսեք Լիբիայի չափը, տարածքը, ռեսուրսները, ու տեսեք այդ տարածքում ինչպիսի բնաջնջումներ ա կատարվել վերջին 12 տարիների ընթացքում։ Ու տեսեք ինչպիսի հսկայական տարածքներ են, ազգաբնակչության թվի առումով Եմենը չմոռանանք, տեսեք ինչպիսի հսկայական քանակ ա ու քանի միլիոն ա պրոստը սպանվել։ Դրա համար իմ համար շատ դժվար է առանց արդյունքի խոսալ, որովհետև Հայաստանը ապրում է, դրա կողքը մենք չենք կարա այնքան այդ ոսկի հորթի հետևից գնացած ու անջատված ու տշած լնենք ու տեսնենք լոսի ինչ-որ գլենդելի կովերի ցույցեր, կովերի պես, անկապ կներեք էլ երեխեք ջան։ Դուք այնքան հեռու եք այն ամեն ինչից, որ ձեր երկիրը սփռում է աշխարհում, դուք այնքան սխալ է դրած ձեր վեկտորը։ Ինքը ի վերջո ձեր վրա էլ է շուր գալու, որովհետև այդպես էր հռոմեական կայսրությունը փլվեց, հասկանում եք, ես ձեր էյֆորիան հասկանում եմ։ Բայց այդ էյֆորիան աբսոլյուտ նտարհանելի չի ու ինքը չի համընկնում, չի կարող փոխանցվել տարածաշրջանային մեր ռեալ պոլիտիկի իրողության հետ։ Այսինքն այն ամբողջ ազգաբնակչության թիվը, որ կա Անդրկովկասում, մեր բոլոր էթնիկ տարբերություններով, մեր բոլոր այդ որ պահպանվել է խորհրդային միության շնորհիվ, պահպանվել է ցարական Ռուսաստանի բյուզանդական կայսրությունից ժառանգած մոտեցման հիման վրա, փոխանցվել է ցարականից խորհրդայինի ու դրա համար մենք ունեցել ենք որոշակի զարթոնք, այս բոլոր ազգությունները, դա լինեն աջարները, օսերը, աբխազները, վրացիները, սվանները, մենգրելները, մսխետները, լեզգիները, թալիշները, կապ չունի։ Հասկանում եք այդ մյուս թևը, որը այսօր կանֆետ է ուզում ցույց տա Վաշինգտոնից, ինքը տենց բաներ է ջնջել, այդ մասշտաբի է ջնջել։ Իրանց պետք է մենք չլինենք։ Իրանք կարող է այդ անկախության ճանաչումը, որ դրել են հիմա սեղանին իբրև թե, դա ճանաչվելու է Փոլ Գոբլի ծրագրով։ Ես ես խնդրում եմ, Google արեք ու Փոլ Գոբլի նախագիծը նայեք, դուք կտեսնեք, որ այդ քարտեզաբաժանմամբ, այսինքն մեզ պետք է հասկանալ անկախություն որ սահմաններում։ Մեզ պետք է հիմա այդ անկախության ճանաչումը, հիշեք, որ ես ներկայացնում էի Իսրայելի այսպես կոչված դարի գործարքը, որ 67 թվականից այն կողմ, կանաչ գծից այն կողմ վերաբնակեցված իսրայելցիների կողմից տարածքները, իբրև թե դրանց վրա դրվի սուվերենություն, Իսրայելի պետության դրոշ։ Եվ այդ տարածքների բնակիչները խնդրում էին եւ New York Times-ում ուղակի առանձին cover page-ի վրա իրենք հոդված դրեցին, իրանց ղեկավարը վերաբնակեցված այդ տարածքների, որը դեմ էր Նետանյահուի քաղաքականությանը եւ ասում էր մեզ այսօր սուվերենություն պետք չի, որտեղ մենք ենթակառուցվածքային առումով ապահովված չենք հարվածներից։ Ինչը դրթեց Իսրայելի պետությանը գնալ խաղաղության դաշինքի այդքան շատ երկրների հետ, այդ բոլոր արաբական երկրների հետ, որի հիմնական նպատակը Պաղեստինի ֆինանսավորումը Թուրքիայից, Իրանից անկախացնելն է եւ համակարգելն է այնպես, որ արաբական երկրներից եկած գումարը չերես Իսրայել գնա Պաղեստին։ Որպեսի հանկարծ այդ գումարը չթարգմանվի զենքի, թվանքի, չգիտեմ ես ինչի, այն ինչի, որը իրանց այդ վերաբնակեցված տարածքները կգա ու հարձակում կգործի։ Այդ ղեկավարը ասեց, ինձ սուվերենություն պետք չի, ինձ ստատուս քվո է հիմա պետք, ու ես սենց կարամ ապրեմ 20 տարի, 40 տարի, 67 թվից սենց ապրում ենք։ Ինձ այս պահին պետք է անվտանգություն ու ստատուս քվո, ոչ մեկինը չեմ, ու դա նորմալ է։ Ու երկրի ղեկավարությունը հաշվի է նստում այս կարծիքների հետ, ավելին, հրեական սփյուռքը հաշվի է նստում այս կարծիքների հետ, որտեղ այդ մարդիկ են ընդեղ ապրում։ Հիմա ես տեսնում եմ սփյուռք, այս փողոց փակած այս կոմենքում, հաշվի չի նստում վերաբնակեցված տարածքների կարևորության ռազմավարական նշանակության հետ։ Ինքը չի հասկանում, եթե Լաչինն է հարձակման տակ կամ Ջեբրայիլն է հարձակման տակ կամ հարավային ճանապարհի հյուսիսային, չի հասկանում, այդ անասունները քարտեզ չգիտեն։
Ուղեղները լվացած տելևանջելիստների պես աղանդավոր ինչ-որ անասունություններով հելել ընկել են փողոցները ու ոչ մեկ իրանց այդ պոպուլիզմի առիթի ալիքի վրա ոչ մի բան չի տալու ընդհակառակ իրանց օգտագործելու են իրանց նախընտրական արշավում թե դեմոկրատները եւ թե հանրապետականները այսպես կառնեն կծախեն ծով կտանեն ծարավ հետ կբերեն որտեղ այդ անգլիական մոտեցումն է որի մասին էս դարում չիմանալը էշություն է այս տարածաշրջանում մերձավոր արևելքի առավել եւս էշություն այդ բանը ինքնասպանության բանը խարտիա է էլի տենց գնում ես գցվելու Փոլ Գոբլի ծրագիրը Արցախը դնում է մի հատ կալցոյի մեջ, ամբողջովին շրջապատված թուրքերով։ Այդ իմ նշած, այդ սաղ, այդ իգիլական դիրմոն, այսինքն շարժվելու է, sorry for the word, ինքը շարժվելու է գալցվի ընդեղ, որտեղ Ադրբեջանը, որը արդեն թուրքական վիլայեթ է, ասելու է ես ունեմ 1 միլիոն փախստական Այդ 1 միլիոնը պետք է գա անմիջապես Արցախցու 150,000 հոգի Արցախցու հետ նույն սահմանից այդ տոչնի էսկոմ գեղեն քաղաքներ ու եսի մինչեր է ստեղծելու գիտեք ում փողերով ամերիկան հոփող չի դնելու Պակիստան, Քաթար, Թուրքիա, Ինդոնեզիա ու ոչ մեկը դրա դեմ չեք կարողանալու առնել որտեղ դա դեբիլություն է Փոլ Գոբլի ծրագիրը ինքը ոչ թե գարանտիա է որ դու կսկսեք Թուրքիայի հետ շրջափակումը կավարտվի, Ադրբեջանի հետ կավարտվի, կբացեք, մի հատ փուչով տրուբա տեղից կանցնի, քրդերին տված խոստումը։ Տրուբեն անցավ Քուրդիստանով, պրոստել քուրդ չի մնացել, որ այդ տրուբից օգտվի։ Շատ քիչ է մնացել։ Այսինքն այնքան քիչ, որ ինքը գосударствообразующий չի արդեն։ Ինքը չի կարա ասի, ես այս սարնիմն է, այս քարնիմն է, ու Թուրքիան է վերցնում այդ հողը։ Այդ սա հյուսիս-արևելքը, Թուրքիան որ բնաջնջում է, Իրանն է վերցնում։ Ունդեղ եթե ռուսը ուզենա ինչ-որ մեկին պաշտպանի, այդ ինչ-որ մեկ էլ չկա։ Այդ ինչ-որ մեկ իրան ասել ռադեղից տուց, мы сами с усами, всё, հելեքս տուց գնացեք, մենք ինքներս մեզ կարանք պաշտպանենք։ Ու այս նույն ստրատեգիան ստեղ է իրականացվելու։ Աննը դնելու են անկախություն ճանաչեցին, գցում են Արցախը կայծոյի մեջ։ Այդ ճանապարհները, որ երկու կենսական անհրաժեշտության ճանապարհներ են, իբրև թե բերելու են դրեն ինչ-որ խաղաղապահներ, ու այդ արդեն կարևոր չի, ամերիկացի է, ինչ է այս կոմենքում, այդ սա եղել է Կոսովոյում։ Այդ սա եղել է Կոսովոյում, որի սերբ ազգաբնակչությանը, որը բնիկ էր, խոստացվել էր անվտանգություն, խոստացվել էր, որ այնտեղ կկանգնեն ամերիկացի, չգիտեմ, ՄԱԿ-ի, չգիտեմ ինչի խաղաղապահները անվտանգությունը կապահովեն իրանց, no։ Վիդեոներ կա YouTube-ում կարող եք նայել, ոնց են կոսովարները, ալբանացիները, համակեցությամբ եկած Կոսովոյում սերբական գյուղերի կողքը քիփ ապրող Հարցակվում սերբ ազգաբնակչության վրա, ամեն տեսակ հարցակում, որ կարաք պատկերացնեք, կանանց վրա գիտեք ոնց են հարցակվում, տղամարդկանց վրա գիտեք ոնց են հարցակվում, ականջ կտրել, քիթ կտրել, էսյանեյան, եկեղեցու վրա կապիտի պես բարձրանալ, սերբական եկեղեցու, խաչը կտրել, ջարդել, կանգնած են այդ միջազգային խաղաղապահները ու ոչ մի բան չեն անում, որտեղ իրանք միջամտության իրավունք չունեն։ Այսինքն մենք լավագույն դեպքում կարող է ստավկա դնենք ռուս խաղաղապահ բերենք, որը այտենց չի նայել, գալի կխփի։ Ամերիկացի, ֆրանսիացի ՄԱԿ-ի անասունները իրանք չունեն խփելու ֆունկցիա, իրանք նայում են եւ արձանագրում են, նայում են եւ արձանագրում են։ Էտա Փոլ Գոբլից, այսինքն ինձ այտենց ճանաչում պետք չի ախպեր, տարեք չեմ ուզում։ Որտեւ ես անվտանգություն չունեմ, այսինքն այն որ երեք Պուտինը հայտարարում է, որ այս հակամարտության Արմատներում դրված է էթնիկ բնաջնջումը Թուրքի կողմից հայի դեմ, դա նշանակում է, որ ես որպես պետություն, որը ճանաչում է ցեղասպանությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը ճանաչում է ցեղասպանությունը, շատ ավելին ունի ասելու եւ անելու, քան այն երկրները, որոնք չեն ճանաչել ցեղասպանությունը։ Որտեղ Ֆրանսիայի ճանաչումը բանաձևով ինքը ոչինչ Իրանից չի ներկայացնում։ Այդ բանաձևը ռեզոլյուցիա, որ կոչվում է, ինքը չունի որևէ օրենսդրական կիրարկման ուժ։ Ինքը չի պարտադրում տվյալ պետությանը գործել իշահ մեզ, ի պաշտպանություն մեզ որպես ցեղասպանված ազգի։ Եվ սա հիմնական տարբերությունն է այն օրենսդրական նախագծերից, որոնք ընդունվել են Իսրայելի հրեաների հոլոկոստի առումով։ Այնտեղ ինչ է նշանակում, այսինքն հիմա գիտեք միայն ոնց կարելի է պատկերացնել, եթե այ հենց այն եղած տարածքներում ԱՄՆ-ը եւ Ռուսաստանը ճանաչեն մեր ստատուս քվոն, հա, ասենք այդ պայմաններում, դրանից բացի նույնիսկ եթե անկախություն է ճանաչում, տան ֆիզիկական բնաջնջումից ապահովող ապացուցելի երաշխիքներ, որ կիրարկելի են, այդ էլ հերիք չի,
Այդ պետք է նաև ԱՄՆ-ի դեպքում ի տարբերություն Ռուսաստանի, որ արդեն ճանաչել է ցեղասպանությունը ու կոնկրետ դրա մասին երկրի թիվ 1 դեմքի բերանով ինքը հայտնում է, որ մենք չենք թողելու իրանց թազուց բնաջնջեք։ Ամերիկան sense բան մեր համար չի ասում։ Ինչ է ասում Ամերիկան, ինչ ասում է դեբիլը, հեսա կարդամ։ Այսօր sense բան եմ եղել էլի։ Տրամպը ինչ է խոսում, ինչ լեզվա մտածողությամբ է խոսում։ We are talking about that. President of the USA Donald Trump has announced about good progress in negotiation over Nagorno-Karabakh conflict. Arman Press reports Trump said in a briefing with reporters. We are talking about that. We are working with Armenia. We have very good relationship with Armenia. All right. There are very good people there. Very dedicated. They are incredible people and we'll see what happens. Ինչ լավ մարդիկ են հայերը, մեռնեմ հայերին սուս փաթաթվեմ, գուրգուրեմ պաչիկ, we're dying for Armenians, blah, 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 Kim Kardashian's butt, Kim Kardashian's husband's political credo for my re-election campaign, Սերժ Թանգյանի եզություններ, էշություններ, ընդեղ մի երկու հոգի էլ կհելնի էշեշ բաներ դուս կտա, իրանց կթվա, սպյուրքը հայերու համար ամեն բան ներդրած եւ ըրած է, մեկը որևէ երբ չի գրնար ասորտեմ ելել, Debilություն, because իրանք էլ Փոլ Գոբելը, իրանք չեն սիրուն քարտեզ կարդալ, իրանք չեն հասկանում Փոլ Գոբելը ինչ քարտեզ է գծել, ու լավ է լեկի կամպեյն արե Հայաստանում, իրանը ընդունել են, սիրուն լսել են Բանեսյանեյան, ինչ եզություն է։ Ես էլ եմ կասեմ մինչև քարտեզը սենց գծած չլինի, չգաս չմտնես երկիր։ Ոնց որ Իսրայելն է անում, ասում մինչև քարտեզը սենց չգծեք, երկիր չմտնեք։ Բայց հայը չէ, so interesting Paul Goebbels map, and որ սենց մեզ գցում է կալցոյի մեջ, հետո բարտադրելու է, որ ես համակեցությամբ թուրքերի հետ ապրեմ, հետո իրա բերած խաղապահները նայելու են ոնց են թուրքերը ինձ կոտորում, որտեվ թուրքը տենց ստավկա է դրել, ասեմ չէ չթողես հայերին չկոտորեմ, այս տարածքի ինձնով չառնեմ, մեռնեմ թե ես կգնամ Չինաստանի դեմ քո խաթր համար։ Չես հավատում, հեսա Չինաստանի ավտոինդուստրիայի հետ գործարք եմ կնքում ու կնքեց անցած շաբաթ։ Չես ուզում թողես հայերին ջնջեմ, հենա այս 400-ները խփում եմ քեզ։ Ինքը ամեն բան կանի, ռուսի տված այս 400 չլինի, ուրիշ բան կլինի, Ամերիկայի patriot-ը դրած լնեն, Ամերիկայի patriot-ը շուտ կտա իր վրա։ Այդտենց աննասունի մեկն է ինքը։ Ինքը աննասուն է, ինքը ասկյար է, ինքը խուժան հայվան քոչվոր աննասուն ցեղ է, որի ուրիշը չկա։ Այդտենց ոնց Մոնղոլիայից եկել է իր աննասուն իր ենիչեր վիճակով, այդտենց աննասուն է մնացել է։ Թուրքին մենակ պետքա ոչնչացնես, ոնց որ Սուվորովները ոչնչացնում, հա։ С турками не ведут переговоров, не с террористами, с турками. Ինքը էդ ասել։ Եկատերինային ասել է դուք չգիտեմ, ասել է հող կեր, չգիտեմ պատերի վրով քայլի, չգիտեմ ինչ ուզում ես արա, թուրքից ոչ նվեր վերցրու, ոչ նվեր տուր, ոչ հետը խոսա, ոչ մի բան։ Ոչ մի բան, իրան մի արդու։ Դու թուրքի բազար մտնում ես ու սատանի մայլին քանդրբազություն անես։ Այնպես որ Ռուսաստան իր այս 400-ները ու իր ակույուն ու չգիտեմ ինչը թող առնի փաթի Ռագոզինի համապատասխան տեղը, որը դրա լոբիստն է եղել։ Ու այն հայերը, որոնք այդ լոբիզմի դեմ չեն առել, հա։ Էդ է ասենք։ Հիմա այն նստել են, վայ եկեք մեզ փրկեք, այդ փրկության նամակներն է գրելուց եկեք անց փրկեք, որ մի հատ էլ ինքնորոշումս մնա։ Really, okay։ Այսինքն սաղ սխալները անես, ուրիշը գա այդ սխալները շտկիրա սաղ ռեսուրսը դնի, հələ մի բան էլ ինքը մեղավոր դուս գա, հələ դու էլ ասես, օй, դու ինձ փրկում ես, որովհետև ես շատ հին ազգ եմ, ես քեզ պետք եմ։ Այդ ռուսական մեծահոգությունը պետք չի չարաշահել։ Հա, ու ասում է այս անասունը, To the question if he has talked with the Armenian or Azerbaijani leaders, Trump said, I don't want to say, but really good progress is being made. Ասում են հարց են տալիս, ասում են Հայաստանի ու Ադրբեջանի լիդերների հետ խոսել ես, ասում են չեմ ուզում ասեմ, բայց շատ լավ պրոգրես կա։ Այսինքն այդ նույն բանն է, ինչ որ Իսրայելի այս Abraham Accords-ը ինքը երբ որ sense negotiate անում է սաղ վաղճերես իր փեսա փողով մողով առնելով Էսյանեյան, այդ սաղ գաղտնի էմիսարների ու հետախուզությունների, անվտանգության ծառայությունների միջոցով է իրականացվել ու համակարգվել։ Այս է Տրամպի ստիլը։ Սաղ տակից է անում։ Ուղղակի չի խոսում այս մեր աննասունների հետ, բայց խոսքը Քարամյանն է դնում, Արմեն Գրիգորյանն է դնում։ Այդ Արմեն Գրիգորյանի պատստիլկա ինչ է այս աննասունի անունը։ Արեգ Քոչինյան, Հայաստան անհապաղ պետք է սկսի բանակցել Թուրքիայի հետ, եթե չենք ուզում մնալ ռուս-թուրքական պայմանավորվածությունների արանքում։ Ես չասեմ դու ինչի արանքում ես մնացել։ Դու Սորոսի այն երկու թուշիկների առաջին չակրայի, այտենց արանքում էլ լրված մնացած ես։ Դուք սաղը, ձեր սաղ թավիշը, այտենց թավշը number 2-ա,
որ անընդհատ ծորում է Սորոսի առաջին չակրայից։ Ու այդ դրա հոտը հելել ընկել այսօր Արցախ, ռմբակոծվում է Արցախը բեսպիլոտնիկների ձևով։ Այդ հոտը որ գալիս այդ բեսպիլոտնիկների մարդասպան գործից հետո, այդ հոտնը, որը ձեզ չի ներվելու, այս էքսպերիմենտը, որ դուք բերեցիք դրեցիք, ձեր կիսագրագետ Աննասուն հալով, հա, ու ես ասում ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի նախկին մամուլի խոսնակ Աննասուն Լակոտ Հայվանը, որ նայեք այս Աննասունների ռոժներին, թրքակրդությունը բրեկներից տապում է հերիք չի, մի հատ էլ լակոտներ են։ Լակոտներ աբսոլյուտնը, որ ոնց ասեմ, որ դուք դնեք մի հատ տենակ Իսրայելի հատուկ ծառայությունների ձյաձերի դեմքերը, այն որ ձյաձերի դեմքերը դուք չեք հիշում, իրանք չկան մամլոմիջոցներում, պետք է տենց մանգազ որ գտնես։ Եկա ձյաձեր, որոնք ոնց ասեմ, անփոփոխ 30-40 տարի սաղ ռազմի ճակատամարտի դաշտ անցած, ես իմ քանի պաղեստինյան գյուղ ոչնչացրած, ես իմ քանի օպերացիաներ արած գելեր, այդ գելերին դեմ ես տալի այսինչ ոչլոտներ, այս ոչլոտների հետ գաղթի էմիսարություն, այդ սաղ այդ Իսրայելի հետ դեսպանատուն, այդ հիմա որ Bloomberg-ը հանգարց գրում է, օй Իսրայելը պետքա մի քիչ ուրիշ ձև նայի Արցախին, ախպեր քանի դուք նայում եք մեռնում է Արցախը, այ կոնֆետները, ոսկի հորթը ոնց ալնում, այս աննասունների հետ գաղտնի էմիսարական, այսինչ հարաբերություններ։ Այդ որ ասում է there is a progress, այդ նշանակում է, որ դրան տակից, խալու տակից, անընդհատ թավշե իշխանությունը ի տարբերություն իր խոստումների, որ ես թափանցիկագույնն եմ, աննախադեպ թափանցիկ ժողովրդավարական լեգիտիմ բլեբլեբրինի, այսինքն քո լեգիտիմ լինելը չի նշանակում, որ դու ոչ լեգիտիմ Հայաստանի ռազմավարական շահերի դեմ, Հայաստանի անկախության հռչակագրի դեմ, ՀՀ սահմանադրության դեմ գործողություններ պետք է իրականացնես։ Լեգիտիմ մենակ ընտրվելու process-ը չի կյանք, դրանից հետո ինչ որ անում ես, դա պետք է լեգիտիմ լինի։ Ու չի եղել։ Այդ նշանակում է տակից գնացել են բանակցություններ ԱՄՆ-ի կողմից միջնորդավորված, ԱՄՆ-ի հետախուզական ծառայությունները, ԱՄՆ-ի էմիսարները, անձամբ Թրամփի կողմից նշանակված Թրամփի վարչակազմը ամենակիփն է Էրդողանի հետ, քան երբևէ ԱՄՆ որևէ վարչակազմ երբևէ եղել է։ Այնքան իրար հետև մտած են, որ դաժե Բոլթոնն է գիր գրել, գրքում գրել, թե ինչքան չի կարելի էս ինչի հետևում ելնել։ Իրանք իրար հետևում են, հետույքներում, էլի ոչ թե հետևում են տենց как на блюдение, իրար մտած են պրոստը, Էրդողանն ու Թրամփը։ Ու ինչ է անում ինքը սենց ստիլ ունի, ինքը ԱՄՆ միջնորդավորում է Իսրայելի հատուկ ծառայությունների էմիսարների ու Քաթարի հատուկ ծառայությունների էմիսարների, կարող է հատուկ ծառայություն չլինի, նախկին խորհրդական, Էմիրի նախկին խորհրդական, նախկին նախարար, նախկին են անում, որտես չերևա, որտեղ որ պաշտոնատար է, ինքը գնում է, սրազով երևում է, զռում է։ Սաղ տակից փողերով իրար առնում են։ Ուրեմն համակարգում է հանդիպում Քաթարի Իսրայելի միջև Սաուդական Արաբիան միջնորդավորված, հովանավորված ԱՄՆ-ի կողմից, ԱՄՆ-ի պլանը դրած է սեղանին։ Նույն բանը Էմիրատների հետ, նույն բանը Սուդանի հետ, Սուդանը տերորիստական պետություն է։ Հայտարարված նույն Իսրայելի կողմից։ Հիմա քանի որ Իսրայելը տաղբերացավ, ասենք всё, տերորիստական պետություն չէ, բայց այ Իրանը ինքը տերորիստական պետություն է, ըստ Իսրայելի։ Ինքը տենց քաղաքականություն է վարում։ Հիմա այս անասունները, որ այս գաղտնի բաները տանում են, ինքը սենց ինքն իր գլուխը գովում է, որ յանում there is a progress, and դեպքում երբ որ Գաջիևը հենց երեկել, քանի իրենց Բայրամովը սենց ստուդիո էր ելնում թռնում էր Վաշինգտոն, ինքը սենց մի հատ Գավառի գրասենյակ ջան, կլինի դու տենց հարցերից չգրես, դու փորձես ինձ լսել, դու ստեղ ես, որ ինձ լսես, կռիվը կպրծնի այն ժամանակ, երբ որ դու ինձ լսես ու հասկանաս ինչ եմ ասում, ցավդ տանեմ, no offense to you, բայց խնդրում եմ լսի, պոպուլիստական ոչ մի կանչ ես իմ լայվերի տակ չլսեմ, Իրանք հիմա ասում են գաղտնի էմիսարների հանդիպումներ ուրեմն եղել է between Armenia and Azerbaijan, ոնց որ արել էին Կոսովոյի Սերբիայի միջև, են տուզիկի պես որ վեր էր ընկել խայտարակ թուղթը ստորագրել է, հիմա չգիտի տակից ոնց դուզ գա այդ Վուչիչը։ Հիմա տենց ապուշություն հայկական կողմն էլ է արել։ Ոչ թափանցիկորեն, առանց ոնց որ լիֆտում, չէ՞, լիֆտում ոնց ինքը անվտանգության որևէ երաշխիք չվերցրեց, այլ եղած չեղածը տվեց Վիեննայի Սանկտ Պետերբուրգին դրեց գցեց Զիբիլի վեդրոն։ Այստեղ է, որովհետև ինչի է ամերիկան լակոտների նշանակումը տենց պաշտոնների, որովհետև ընդ եթե գնում են ձյաձի ասում է հələ մի րոպե ախպեր։ Գլխից վրա տեղ, օքեյ, ուզում ես տենց Փոլ Գոբլով էսյանեյան։ Բայց взамен за это դու ինձ ի՞նչ ես տալի։ Դեռ Տրամփը առևտրական մարդ է, ինքը ուզում է ամեն ինչ ստանա ու ոչ մի բան չտա։
Ինքնը դուզ գա այտենց լավ ռմի բան սենց հելնի ասի տեսակ ես ինչ բաներ եմ խաղաղության դաշինքներ եմ կնքեյսյանեյան դավայցե թազուց ինձ քվեարկեք դյադի կգնա կասի հլմի րոպե մի հատ այդ ցեղասպանության ճանաչման բանաձևը հենց հիմա վերածում ես օրենքի executive մակարդակով executive office-ի գործադիր օֆիսի, այսինքն նախագահական պետություն որպես մակարդակով սարքում ես օրենք, որը չի տարբերվում բնույթով, որևէ ձևով, այն օրենքից, որը դու ունես Իսրայելի հոլոկոստի հանդեպ։ Ու եթե քեզ դրա համար պետք է ինչ-որ միջազգային դատավարություն լինի Թուրքիայի դեմ, ախպեր ջան, կազմակերպի մեռին ջանիդ, ով ունի քո ռեսուրսները, ունես չէ, միջազգային քրեական դատարանում, միջազգային ցեղասպանության կոնվենցիայի հետադարձ ուժի կիրարկմամբ, որովհետև մարդկության դեմ հանցագործություն ա եղել 20-րդ դարի այն որակավորմամբ, որի հիման վրա ստեղծվել է ցեղասպանություն բառը ու դրա օրենսդրական հիմնավորումները ու եզրահանգումները դնում ես Թուրքիային այդ նստարանին, ասում ես, ես քեզ սև ռցավը տանեմ, ես քեզ հայերից կերած սաղ փողերը, այն որ կիսվել ես գերմանական բանկերի հետ, ամերիկյան բանկերի հետ, բրիտանական բանկերի հետ, Եգիպտոսում ես կերել, այդ սաղ հանում ես, այդ սաղ դավթարները, սաղ հայերին վճարում ես, այդ սաղ տարածքները, որ 100 տարի տակը պես արև վախեցել ես ընդ որևէ բան կառուցես, որովհետև գիտես, որ հայերինն է, այդտեղ ուրեմն միացած զաբորոտ քաշում ես այնյան, ասում ես հայեր ջան, ահլավ ասահլամ to your homeland, to your Vataniya, Armenia։ Okay, Արևմտյան Հայաստանը էսի ձերն է։ Գալի մտնում եք ընդ ու մի հատ մաշ չպակասի, մի հատ հայ գլխից աննաս ունի վաստակ։ Ու ով որ քո Թուրքիան որ 1/3-ն է քո բնակչության կազմում, որ հայկական տատերից ու պապերից է, ու սաղին արգելել ես իրանք ասեն ես հայ եմ ես, սարսափեցեք իմ ձեռքես, քաջ Վարդանի թորն եմ ես եւ այլն, այդ սաղ քաջ Վարդանի թորներին սաղին հայկական դպրոցները, եկեղեցիները բացում ես, աշխատացնում ես, ուղարկում ես իրանց մշակույթի հետ communication-ի մեջ մտնելու համար կյանք։ Ու այդ օրենքով նշանակում է դու ոչ միայն ճանաչում ես ցեղասպանությունը, այլ դու հանձն ես առնում քո բոլոր գործողություններում, որտեղ որպես the most just and fair and democratic society in the whole world, blah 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 blah, այս անասունությունները, հա, այդ Մելանիա Թրամփի այսպես զամարաժն լիցոյի հետ միասին, որ երկրում, ոնց որ Իսրայելի դեպքում է, չէ, իրանք որ երկրում գնում են բիզնես անելու ամերիկացիք, որևէ գործարք, ռազմական գործարք, ֆարմացևտիկա, լյուբոյ բան, եթե այդ երկիրը հոլոկոստը չի ճանաչում, ասում է պաշալ դե արա, ես քեզ ինչ գործարք։ Այդ տենց է, ուրեմն հայկական համայնք, հաջիս եթե կարելի է, ծեր ամերիկյան իշխանությանը ըսեք, որ օրենսդրական գործող ուժ ունեցող օրենքով ջանչնան հայոց ցեղասպանությունը, ըստ որի ծեր քեղեցիկ ժողովրդավար ազատադենչ շատ ազնիվ եւ արդար առհասարակ կոռուպցիայի հետ որևէ կապ չունեցող բիզնեսմենները աշխարհի մյուս երկրներուն մեջ կորձար կնած ադենին, մասալան Թուրքիայի մեջ, ասկացար Թուրքիային մեջ, Իրաք, ինչ գիտնամ հոնդեղերը Սուդան, Մուդան, Պակիստան հատկապես, հոնդեղը կորձրած ադենիտ, ասեք որ Պակիստան ջանիկս հայոց ցեղասպանությունը չես ճանչեցած, Հայաստան երկիրն է չես ճանչեցած որպես անկախ պետություն, դու նոսես անգյունը վերընկած գսես կոր եղեր, օ, հայերը թող Ղարաբաղը դան Ադրբեջանին, այն ադեն իրեն անկախությունը ճանչնամ, չէ ես կոդիրոջ մայրիկը, չէ պիտ ճանչնաս սավի ցեղասպանությունը, Հայաստանն էլ Արցախն էլ հետը պիտ ճանչնաս, նոր հետը բիզնես պիտի ինեմ, այն ադեն գսեմ որ, օ, հայկական լոբին, ասինչ լոբի է, աման, մինչև երկին կա, սավ պապտվեցավ եւ աջեց, բայց չաջիր գործավի, Երթալեն կբզդիկնա, գմտնա Ամերիկային հետույք կմտնա գոր ուղակիորեն։ Ինչու բիդի իմ մեկ բզդիկ երգիրը, ձեն էս շուչապ Ամերիկայի ընդրական ասմեց հսգա հրեշ մեքենային համար, կորձիքը մը բիդի ըլլա, բզդիկ կամը, մեր հայկական հարցը բի, ինչու յա, ինչու հայկական հարցը զարայեցնեմ Ամերիկային թող, Ամերիկան զարայի հայկական հարցին, ատքան powerful lobby եք և գրողուսև ծավեք ու ջանդամ եք իսկականից։ Այդ է նշանակում օրենքի ուժ ունեցող ցեղասպանության ճանաչում, դա է նշանակում, որ այդ երկիրը, որը ճանաչում է, ինքը այտենց վերցնում է դա որպես այսենց ֆակել ու ինքը գնում է աշխարհում ու ասում է ոնց թե դու ցեղասպանություն չես ճանաչում, դու Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության սահմաններ չես ճանաչում, պաշոլ դե արա, ես քո գործարք չեմ անի, ես քո բիզնես չեմ անի։ Ու զենք է տալիս ինքը
ու դրա հետ միասին այդ քաղաքականություն իրականացնելով հանդերձ ինքը իմ անվտանգության երաշխավոր է դառնում։ Ինքը հիմա այդ կարա Ռուսաստանի հետ դառնա, Բրիտանիայի հետ դառնա, ու հա Չինաստանի հարցում իրանք իրար հակնեն, իրանք իրար չսիրեն, այնտեղ իրար չսիրեն, այնկոմ, մենք փոքր ենք։ Մենք ասենք ախպեր ջան, դուք որտեղ ուզում եք իրար սիրեիք, իրար չսիրեիք, իրար ստեղ պաշպրոշտի է, ստեղ բոքսի ռինգ է, ստեղ չգիտեմ ինչ է, կլինի ձեր սաղ բազարները անեց անեք, որ ես նորից չցեղասպանվեմ։ Այդ իմ առաջնային հարցը պետք է լինի այս պերսպեկտիվան իրան շուտ տալու, ու եթե American falls any place shorter than that, պաշոլ նա 3 տար, պաշոլ այդ Ամերիկան 3 տարանոց կոնֆիգուրացիայով կոնկրետ ռուսերենով, որովհետև դավատիտ է կարել արա, էշի չապ եկքյա դեսպանատունը բերը դրել ես, դու իմ ցեղասպանությունը չես ճանաչում, քո տիրոջ մայրիկը, քո Lynn Tracy մաման, ձեր աննասուն տիրոջ մերը, ու Lynn Tracy-ի հետույքից ծնված այս ազգային անվտանգություն կոչվող անասունները պաշտոնանք եղած յանım թե, այդ դրանք սաղ հիմա ԱԾ-ի պատվալներում աչոտ տալուց պտիլն են, ճշտով երկրի, որ իրա ցեղասպանության, իրա պահանջատիրության, իրա Արցախին տեր է, բայց դուք անտերացրել եք Հայաստանը 2.5 տարի, ու շարը գցում եք ուրիշի վրա, իսկ դա աններելի է, այդ նշանակումը, որ մենք չունենք պետության, մեր պետականության հանդեպ պատասխանատվության զգացողություն չունենք, հələ մի հատ է հպարտանում են դրանով, ու սա խուճուճի աննասուն աղանդները լցրած Facebook-ում մենք արավոտից իրիկուն աղոթում ենք ծնկաչոք, որովհետև աղոթքը ծնկաչոք, աղոթքը շատ ավելի զորեղ է, քան ոտքի կանգնած բանակը, քո տիրոջ մայրիկը լակոտ աննասունին հենց այդ պահին պետք է էկրանի դեմից հավաքեք տանեք գցեք առաջնագից ես քո տիրումերը, որ ազգի ուղեղն է, իսկականից էլի ռելիգիա օպիում նարոդով դայմը զզվում ես այդ անասունից, արա հայ սուրբ առաքելական եկեղեցուց, հելե հեռացեմ մտել եք աղանդի չասեմ որտեղերը, մի պաշկա բրինձի ու մի պաշկա անասունության համար հելնեք մետ անասունություններ անեք, արա չեք ամաչում, այդ աղանդավորականների եկեղեցիները այդ ինչը, ով է թողել, որ է դրանք այդ փողերով մտնեն և, դուք չեք հասկանում ինչ է կատարվում, արա, Թուրքը եկել քեզ քթի տակից առետ արելա, հլը մի հատ մենք պետք է լրենք, դուք լրեք ես ձեր տիրումերը, հայ առաքելական սուրբ եկեղեցուց վեր է ոչ մի անասունություն չլնի Հայաստանում, ու իրան հավասարի չպետք է լինի, ու սաղը տաղանդեք, ձեր սաղ, այդ սաղ սիթիվոյ մարկետինգ, երեք բաց է ուսումնասրեմ, սաղ կոկոլի կնգա աննասուն է ջերում, սաղ Faberlic, Herbalife, Aloe Vera Bio, այս սաղ անասունությունները, որ համատեղության կարգով կյանքի խոսքի ու չգիտեմ, իչեր Էմանուել քրիստոնեական անասունությունների սաղ նույնն են, նույն կնանիք ու անասուն, ոբշեմ, Այդ են կոնտինգենտն է, որ բոլշևիկները առել են, այսենց մցրել են իրիկու երեկոյան դասարաններ, որ հլը մի հատ օյաղացի, հլը մի հատ ուղեղ, հլը մի հատ դավայից է։ Ոսկե հորտի պաշտամունքը, որ գնում է, այդ նույն բանի ես տենում եմ ես բանի, Ամերիկայի հայրի ես ցույցերը, կամ ստեղ, it's late, ուշացել եք, ցույցով հարց չի լուծում, դուք Հայաստանում ձեզ թվաց, դուք ցույցով հարց եք լուծել, այդ հարց չի լուծում, դուք Հայաստանում հայկական հարցը դրե խոցել եք ձեր փողոց փակելով, դուք սատկացրել եք հայկական հարցը, դուք այնքան դուբինա եք, դուք չգիտեք ինչ բան է ստատուս քվո, դուք ձեր հայրենիքին նվիրված չեք, ու էտա ձեր ու հրեական համայնքի տարբերությունը, որտեղ հրեական համայնքը գիտի, որ ինքը տես դուբինություն ինքն իրան չի կարա, շռայլություն չի կարա ինքն իրան տես թույլ տա, իսկ դուք դեբիլ եք, ու պետք է սենց խոսալ ձեր հետ, ու այդ նախիրը չպետք է ունենա դեմոսի հետ հավասար խոսքի իրավունք, չպետք է ունենա Մենք էլ իրանց զատիկայց պետք է անենք, իրանց խուճուճի գլխավորությամբ, ես չեմ կարողանում զինվորների մայրերի աշկերիներ, անասունի մեկը, չես կարում մինայի, հայվան, գնաց է խարնվել ես Արցախում, բունկեր ես մտել, ես գեներալը սենց չխոսաս, տես սենց գնաց է կնանց ընենց գնա, ով ես դորա, ես թուլեկին ով է իշխանության բերը, դու չես անձամբ նշանակել ես անասուններին, ընչի այդ կնիկ ազատության մեջ, ԱԱՑ կա երկրում, Ինչ իրավունք ունի, փողոցից եկած կնիկը հելնի մտնի գեներալների հետ բունկեր, դուք չեք տենում օնլայն այդ աղանները, ամերիկյան պրոյեկտ է, չէ, հայը պտի ձենը կտրի, չհայը պտի հայի վրա վերղ վերցնի, որ ես գնամ կոտորվեմ, որտև Լորենս Արաբիայի սիրտը հայի միսա ուզում Միդարեսյան, տրուբի նավթի սենց դոզայից ինքը սենց պրծնում է հյուսիսային ծովում բրիտանական գահը, անգելա Կասպից ծովի ռեսուրսի հետևից, արա,
Դու վառը մեծ կասպից ծովի ռեսուրսը ձեր տիրում մայրիկը ձեր տատունը առավել եվս։ Ու ձեր աղանդներն էլ այդ նավթի հետ վառվեն գնան, մնաք առանց փող, Իսրայելից չեք ուղղորդվում, Ամերիկայից չեք ուղղորդվում, դրեք այդ նավթը վառեք, փողը կբրծնի։ Ես ինչքան զիբիլա լցվել ես ազգի մեջ, առանց ես կարդում ես աշկերի չես հավատում։ Այդ անասունների паддержки խմբում ամեն 4-5-րդ պոստը կրոնական, ախանդավորական մի հատ անասունություն է, էքստազա, սատանայական էքստազա, ոսկե հորթի բանա, պաշտամունքը, Բաբելոնի աշտարակաշինությունը, ոնց էր ասել Լևոնը հրապարակում, եւ Բաբելոնի աշտարակաշիները հայկը թաղի գլուխը տանասունի ձակ, Բաբելոնի աշտարակաշինություն։ Հայկը կդրի գլուխդ քցի այեն գոգու մագոգի այետ արտանեն այդպես վառվեց սատկես պրծնեն քեզնից իսկականից, որ ես խուճուճ անասունին բերել քցել ես այս սատանի ծնունդը իսկականից։ Ու ազգը չխոսա, ազգը նի то что կխոսա, ազգը դե տիրում մեր են բանից անելու։ Ու ոչ մի կոնֆետի հետևից չգնաք, որովհետև շրջափակումը Արցախը ստիպում է կտրվի թե Իրանի Իսլամական Հանրապետության հետ ընդհանուր սահմանից, թե Հայաստանի հետ ընդհանուր սահմանից, Ռուսաստանի հետ կոմունիկացիայից вообще էլ մի հարցրեք, դառնում այսպես մի հատ պուճուրի գնդակ, 4 կողմից թուրքը լցվում է, ու մաման այն բանից է ալնում։ Այդ կարալնի 5 տարվա մեջ, 10 տարվա մեջ, 2 տարվա մեջ ես տեսա, որ Թուրքիան օրինակ Քուրդիստանը, հյուսիս-արևելյան Սիրիան, հյուսիս-արևմտյան Սիրիան 4 տարվա մեջ մաքրեց պրծավ, 4 տարի, որտեղ 21-րդ դարն է, այդպես տեխնոլոգիաներով է։ Ու այդ զենքերից մեզ պաշտպանում է ռուսական զենքը, միակ լեգիտիմ ցեղասպանության ճանաչմամբ ուղղորդվող հակամարտության հիմքը մեր դեմ բնաջնջումը անարդարացի կատարված հիմք որպես ընդունող պետությունն է։ Միակ դե ֆակտո մեզ օգնող պետությունը այսօր մենակ Ռուսաստանն է, ու վաղն էլ է մենակ Ռուսաստանը լինելու։ Ու այդ ճանաչումը Արցախի մեզ ոչ մի զենք չի բերելու, չի դնելու մեր ձեռը։ Ոչ մի զենք։ Այն որ պաղեստինցիք Թուրքիայի կամ Իրանի հետ են համագործակցում, այդ որպեսի զենք հայթա, իրանք ոչ մի զենք չունեն։ Իրանց ասում են դուք հիմա ձեր բոլոր զենքերը վայր եք դնելու, ցանկացած պաղեստինյան ստորաբաժանում պաղեստինցիների, որ զենք ունի, զենքերը պետք է սաղդ վայր դնեք, ու ձեր անվտանգությունը պետք է ապահովի Իսրայելի բանակը ու ոստիկանությունը։ Ու դուք հաշվետու եք լինելու Իսրայելի անվտանգության ծառայություններին, պաղեստինցիները 4 տարի տենց կապրեք, ասում է հրեաների հետ, եթե ձեզ խելոք պահեք, ձեզ կթողեն գնաք ռեֆերենդումի, այս նույն անասունությունն է, այնց որ չոքերը թուլացավ այդ ճանաչումից, այ դուք հայասպանության առաջին նախադրյալն եք, այդ միամտությունը, այդ աստիճանի հավկուրությունը, հենց մեզ ուտելու է, ու Սևրի դաշնագիր number 2-ը ալնելու, հետո ալնելու են Կանադայի դեսպան աշխատած կովկերած կովմեցած անասուններ Կանադայի պասպորտով, որոնք ասելու են, օй, են ոնց է ինքը հիմա այս մի անասունը Վիլսոնի պլանն առը, այտենց մեկն էլ բանի պլանն առնելու, հաշիշի պես քաշելով մանգա, այտենց մի հատ future ալնելու, մի հատ այտենց մի հատ կերպար, որ ասի Տրամպի խաղաղության պլանը, սենց էլի կայֆի դոզա, սենց վիճակներ։ Մենք չուծլի 5 րոպեր մնացել, այսպես մի հատ բաբատին, այսպես մի հատ երկա պետություն ունենայինք, բայց ու էլի շարքցան Ռուսաստանի վրա, ոչ թե իրան շաշլնելու վրա, այլ Ռուսաստանի վրա, որ Ռուսաստանը գալի է, այսպես ոնց կարա, բոլշևիկա ցարականա ինչա, ասես ինչո մի բան փրկում է, ու պրիչոմ իրան պասլատ են արել, 18-ից մինչև 21 թիվ ռուսին պասլատ են արել։ Հետո էլ ասում եմ, բայց Լենինը գնաց այս գործարքին, այն ինչը գնաց այն, դու ինչ գործարքի գնա, դու ինչով ես զբաղված, դու ինչ ես անում, իրար միսեր չէ ուտում, այդ դարաշրջանն էլ իրա ոսկե հորթ ուներ, չէ, Աստված էլ հային ասել է կյանք, քեզ տեղ դնում եմ, մի հատ միսիա ունես, ալամ աշխարհը գնա ոսկե հորթի հետևից, դու պետք է գնաս հակառակ ուղղությամբ դեպի Արարատ լեռ, սկան բան, էսա քո միսիան, ուրիշ միսիա չունես դու, չէ, հայ ուզում է մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող հեղափոխություն, որից ծնվեց ժողովրդավարության ալամ աշխարհի միակ բաստիոնը, Արարատ Միրզոյանը կնիկն էլ վրան այսպես բրոշկի պես կպցրած, անպայման Հերմես Պայուսակը ձեռին մի հատ լախրանիկ զոնտիկը գլխին բռնած, որ հանգած Աստծո Զևսի այսպես պայթյունը գլխին չգա, գալու է կյանք, հոդուկ անասուն չէ, կարա մենք մի հատ ազգ ենք, քիչ ենք մենք երեխեք, вы о чем вообще?
Ձեր թավշյա հետույքները փրկելու համար սա ազգը պետք է գնա մատաղ լինի։ Ու դուք անունը դնեք, այդ տիպը մենք ասում ենք, հայ զինվորը չկռվի, մենք դեմ ենք դրան, բուանսը ձեր հայրենական պատրիազմն ասուններ։ Ժայրենականները, իսկ աշխարհը քաղաքական եկա բազարը, համաշխարհային պատերազմ մի հոգի գնում ես ոնց չանես։ Սարդարապատ է ունեցել, հա, հետո ինչ եղավ Սարդարապատի գեներալները, ձենման աննասունների ձեռը։ Ինչ եղավ դրանից հետո։ Սարդարապատից հետո ինչ եղավ։ Այդ հեքիաթի վերջումը, չէ՞։ Եվ ապրեցին նրանք ուրախ եւ երջանիկ, հա, այդ ամուսնական այդ գիշերից հետո, այդ հեքիաթը չի շարունակվում, որովհետեւ սա կաշմարները ընդ է կատարվում իրականում։ Թափած նասկիները, կեղտոտ բաները, արտահայտությունները, իրար թարս նայելը, իրար չհասկանալը, բայց սա հետո է, այդ հեքիաթներում չի գրվում։ Այդ հեքիաթի աննասուն ոսկեհորդը բերե այս ժողովրդի ծախում են։ Ու ես գտնում եմ, որ սաղ այդ էջերը պետք է փակվի։ Ես գտնում եմ, որ սաղ աղանդները, սաղ ժոստկի կոնտրոլի տակ պետք է այսօր լինեն, ով որ քարոզում է ինչ-որ աննասունա եզություն, որ լյուբոյ իրան հարգող ածշնիկ պետք է իմանա, ասենց ոնց ասեմ, ողնաշարով զգում որ սա հակազգային է, այդ սաղ պետք է կոնտրոլի տակ առնծվի, ոնց որ ասում է այդ անկարգը, որ մենք կարողանանք դիմակայել, որովհետև թիկունքը գաղափարային առումով ինքը արդեն վաղուց ծախվի գնացել է, չկա։ Անենց մի հատ ուղեղալվածքը, անենց կեղծ պրոպագանդիստական ռոլիկներով, անենց կեղծ ուղղորդմամբ, սենց ոնց ասեմ, անենց մի հատ անասունությունը, որը երբեք չի ներվելու։ Ու ես միլիոն անգամ ասել եմ, այս անասունությունները անելուց հետո, չլնեմ չիմանամ կոտորածներից ու չգիտեմ ջարդերից հետո, դուք գնակալամ աշխարհում խաչքարներ դնեք, ասեք աշխարհը խուլ մնաց հայի ցավին, չգիտեմ ինչ, ուրիշն է մեղավոր, որ մեր հետ էս ինչն է եղել, այդ ցույլ մարդու ողբա։ Ուրեմն զրյա ռադիլիս էլ յարա։ Ու հիմա այն վիճակն է, այն որ սենց խեղդվում է մեկը, ռուսը նավով գալի ասում ախպեր ջան, այս օղակը վեկալ մի հատ քաշեմ հանեմ քեզ։ Չէ, ինձ Աստված պետքա փրկի։ Ու գնում է նավը, մի գնաց, երկու գնաց, 3 գնաց, 2.5 տարի սաղ նավերին հետ են ուղարկում։ Հիմա եկել է Աստծո կողմից փրկվելու, պրիմայա լինիա էլի, ստեյց միանգամից ելնում ես դրախտ։ Եթե ոսկեհորդ ես պաշտել, իջնում ես դժոխք չես ելնում դրախտ, բայց ամենայն դեպքում պրիմայա լինիա։ Ու պետությունը վсё, ջնջվում ես, դու չկաս, դու բնաջնջվում ես, դու չկաս։ Պուտին այդ թիվը որ ասում է, չի ասում, որ օй հավասարացրեց սրան, հավասարացրեց նախ աննասունությունը, որ դուք թվերը պահում եք ու մինչև հիմա էլ ես ինձ թվում է ինքը դաժե խղճացել է, իրական թվերը չի ասել։ Հայ ազգի վրա ռուսը մի քիչ ավելի է դողում, որտեվ ինքը գիտի, որ մենք գосударство образующий տենց հատկություններ ունենք, ի տարբերություն կողքի քոչվորների ու չգիտեմ ինչերի, ընդ չի կարում ողբա, որտեվ գիտի, որ վարձկաներ են ու այդ վարձկանները ինքը տենց շոտը Թուրքին է ներկայացնելու, ոչ թե տազիկին, ինքը տազիկին բանի տեղ չի դնելու, ասում են աննասունուր գնացիր ընդ է, այնի հələ ուրիշ բաներ պետք է վճարի, բայց մեր առումով, որ սաղ սերունդին մատաղի պես այսպես գցել են, ու այդ զենքն չեն վերցնում, յանում թե մենք գնանք Թուրքիայի հետ նստենք բանակցենք բան, այս աննասուն հայվանները, ինչն եք բանակցելու, արա սևրի դաշնագիր դվա, հա, թե թղթե շերեպտրի, ինչ եք բանակ, դուք որորվա բանակցողներ եք, դուք հասկանում եք աշխարհը ոնց է ֆռռում, ինչի շուրջ է ֆռռում։ Դες ռինգ ես հələ, ոչ պարապած ես, ոչ սպորտից ես տեղյակ, ոչ գիտես ոնց կռվես, պայ, ոչ չգիտես։ Ռինգ ես տեսես, ես այս տելևիզորով տեսել եմ, ես կարամ անեմ, ես կինոյի տղա եմ, կինոյի մեջ տեսել եմ ես, հեսա հելնեմ ռինգ, հեսա ռոկին նայել եմ, սաղ 4 ռոկիներն նայել եմ, հեսա հելնեմ սաղի խփելու եմ, կանիկս էլ կողքից ընդ ռինգի կորներից կգորա, աչից խփի, ձախից խփի, Նիկոլ, 10, 9, 8, 7, տենց, ու չկա։ Նիկոլի հետն էլ Հայաստանը, վсё, գնաց։ Ու դա պետքա, ոնց ասեմ, իրանք պետք է էսա պատմությունը։ Էսա, ու ես գտնում եմ, որ պետքա լինի պետական պաշտպանության կոմիտեն, հենց այն ինչ որ Ռուսաստանի Դաշնությունը ասել է, ու եթե դա չլինի, Ռուսաստանի Դաշնությունը աբսոլյուտն որևէ պարտավորվածություն չունի Տրամպի դեմ հետևը բացած ու իրան այն բանից անել թույլ տված իշխանության հետ։ Ինքը չի ընդունելու։ Ռուսաստանի Դաշնությունը իր անվտանգության շահերից ելնելով չի թույլ տալու։ Ատենցա,
Աշխարհը տենց է աշխատում։ Հիմա դուք կարաք գնաք եկեղեցիներում ձեր աղանդավորական ուրիշ բաներ էйֆորիաների մեջ ընկնեք սատանի տված պատկերներին, տեսիլքներին, կախարդական փայտիկներին հավատակ։ Այտենց փայտիկների հավատացողները ոնց ասեմ կոտորվել են ոչ առաջին անգամ, բայց դուք չփորձվեք աղճատել այն, ինչ որ ռեալ պոլիտիկա։ Ու տանել բոլորին մոլորության ու սպասել որ ոչ մեկ չի խոսի ու ոչ ոք չի արտահայտվի։ Խոսում ենք, արտահայտվում ենք, երկու աթոռների վրա նստելու ժամանակաշրջանը ամբողջովին վերջացած է։ Մենք մենակ կարանք գնանք եւ Ռուսաստանի Դաշնության հետ իրականացնենք մեր կենսական իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգված մի օպերացիա, որով մենք կսահմանենք մեր տեղն ու դիրքը ողջ տարածաշրջանում եւ մենք կսահմանենք Իրանի Իսլամական Հանրապետության, Չինաստանի հետ, մնացած երկրների հետ, նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, մյուսները ուժեղի դիրքից։ Երբ որ գնում ենք նպատակաուղղված թուլացման, մենք չենք կարող ուժեղ դիրքից խոսալ որևէ մեկի հետ։ Մեր ուժեղացման թիվ 1 գործոնը Ռուսաստանի Դաշնության հետ ճիշտ տրամաբանական համագործակցությունն է, ըստ որի Ռուսաստանի Դաշնությունը ինքն էլ ասում է, որ այդ տարածքների մասին Ադրբեջանը կարար բազար հաներ այն ժամանակ, երբ որ ինքը այսինքն ստոր ձևով, այսինքն անասուն ձևի չեր եկել, չեր մտել իր վարձկաններով ռեգիոն։ Այն ժամանակ ինքը կարար ինչ-որ շրջանների անուններ տալ։ Իսկ հիմա չի կարա, Պալուչիցը, եթե շարժվեն մեր քաղաքական այրերը ու ոչ թե ձեռները ծալած նստեն այնպես անասունը ոնց է ուտում երկրի միսը, ու ոնց ասեմ, շատ կուռ միություն պետք է լինի Մոսկվայի հետ։ Կուռ միություն։ Ու այսօր Մոսկվայի փորձագիտական ողջ համայնքը ներկայացնում էր որ որևէ կերպ ոչ մի Տազիկստան չի փորձելու այդ տարածքների մասին որևէ ձեն հանի, որտեղ իրանք եկել են Արցախ, որ հայ սպանեն ու բնաջնջեն։ Ու այդ բնաջնջումը իրանց չի ներվելու, ու հենց այդ բնաջնջումը որպես իրանց նպատակ տալիս է հայկական կողմին լեգիտիմ հիմնավորում, որ ինձ պետք է այսքան մեծ, թեկուզ եւ Ադրբեջանի չափսախ, այդքան մեծ անվտանգության գոտի է պետք։ Բայց այդ աշխատացնելու համար պետք է ճիշտ ձևով համագործակցել իրանց հետ։ Այսքանը հուսամ բոլորը ինձ լսեցին, կապ չունի իշխանություն եք թե ոչ մի իշխանություն թող հայի գլխին չնստի։ Այդ հայը կնստի իշխանության գլխի։ Այդ է ճիշտը։ Մերսի, եթե տեսնեք լայվս չի բացվում, սաղը տասեք, report արեք, որ իմ edge-ը harassment-ի տակ է գտնվում, իրար հարցրեք այդ ոնց է կատարվում ու չթողեք, որ մեր ձայնը չլսվի։ Շնորհակալ եմ շատ ձեր ուշադրության համար, ձեզ մաղթում եմ շատ լավ, շատ բարի գիշեր, հաջողություն։